Բարի օր բոլորին, այսօր Արմավիր քաղաքում մեծ կենտրոնը Արմավիրի զարգացման կենտրոնի հետ համատեղ կազմակերպել է քննարկում գյուղատնտեսական մթերքների իրացումը, ողողման ջրի խնդիրները և կարտահարության հետևանքները Արմավիրի մարզում թեմայով։ Եվ մեր այսօրվա բանախոսներն են գյուղատնտեսության նախարարության բուսավարության և բուսերի պաշտպանության վարչության պետ Աշոտ Հարությունյանը, արտակարգ իրավիճակների նախարարության հիդրոմետ ծառայության խմբարենի տեղակալ մոտոլորտային երևույթների վրա ակտիվ ներգործության կենտրոնի պետ Արմեն Կարապետյանը, ջրային գյուղատնտեսության նախարարության ջրային տնտեսության պետական կոմիտեի ծրագրերի իրականացման գրասենյակի շահագործման և պահպանման ճարտարագետ Կարեն Դադոյանը և Արմավիրի մարզպետարանի աշխատակազմի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Արթուր Այվազյանը։ Ես շնորհակալ եմ բոլոր բանախոսներին, որ հրաժարվել եք և այսօր ներկայացնում Արմավիրի մարզպետարանը։ Ես հիշեցնեմ, որ մենք հրավեր ենք ուղարկել նաև էներգետիկային, ներեցեք էկոնոմիկային նախարարություն, սակայն ցավոք այս քննարկմանը ներկայացուցիչ չհաստատվեց, որպեսզի հաստատեր այս օրակարգում մեր քննարկմանը։ Ինչևէ, այստեղ մեր քննարկմանը ներկա է նաև Արմավիրի համայնքի ղեկավարներ, ներկայացուցիչներ մարզից, մարզային ՀԿ-ներից։ Սկսելով մեր քննարկումը, ես առաջին խոսքը փոխանցեմ Արման Հարությունյան ձեզ, ինչպես գիտենք, մենք շատ հատ առաջ կարգտահարության հետևանքով մի քանի մարզերում գյուղական համայնքներում վնաս հասցվեց փոխադրում ծառերին գյուղատնտեսական ինչի հետևանքով գյուղացիները մեծ աղմուկ բարձրացրեցին, նորից փոխադրության հարցը բարձրացվեց, գիտենք, որ նախարարը նաև այցելել էր գյուղեր, գյուղական համայնքներ, փորձելով հասկանալ նաև հոգի հաշվարկի վնասների չափը։ Ես կխնդրեմ հակիրճ ներկայացնեք, հա, թե քանի Արմավիրի մարզում քանի համայնքում ինչ վնաս է եղել և փոխադրության հարցը ինչպես է մեր արդյոք կան արդեն հաշվարկած վնասների չափը։ Ներկայացրեք։ Շնորհակալություն, բարևի համար, ողջունում եմ քննարկումը։ Ես անմիջապես անցնեմ հարցի պատասխանին, ասեմ ձեզ, որ ոչ միայն վերջերս, այլ մայիսի 12-ին, 18-ին, 25-ին, հունիսի 4-ին, 5-ին Արմավիրի մարզում դարձյալ կարգտարության դեպքը գրանցվել։ Այդ ժամանակ այս մարզպետարանի ներկայացված օպերատիվ տվյալների մասը կրել էր մարզի շուրջ 26 համայնքներ տարբեր աստիճանի 30-ից մինչև 80% վնասվածության վերջին նախնական տվյալները անգետան ունեն էին։ Իսկ վերջի անգետաց ես պատրաստվածությունը նաև իր վնասվածությունը աշճանը բավականի վնասապել էր, միայն Արմավիրի մարզում բավականին մեծ վնասների դրել շուրջ 47 համայնքներ, նախնական օպերատիվ տվյալները։ Միայն Արմավիրի մարզում։ Ոստի միայն Արմավիրի մարզին սկան կանոն Արմավիրի մարզում է 47 համայնքներ, որոշ համայնքներում կարգտարության վնասի չափերը քույլ են, որոշ համայնքում բավականին շատ ունեցել վնասները։ Ուրեմն մարզերում համայնքներում ստացվում են համապատասխան աշխատանքային խմբեր, հանձնաժողովներ, համայնքային հանձնաժողովները մոտակայելը կներկայացնեն ինստիտուտի արդեն նախնական տվյալները հաշվառած, գրանցած, հանդիպել մարզային հանձնաժողովի կողմից և կներկայացնեն համապատասխան հանձնաժողովը։ Համապատասխան հանձնաժողովը համապատասխան դիվերսիֆիկացիա կամպոպեն տվյալները, կամուր ազնանություն տրված է, որ համայնքում բոլոր հողօգտագործումները գրեթե հատիկ առ հատիկ պետք է ուսումնասիրել մնացի չափերը, որ օպերատիվ տեղեկատվությունը համայնքում լինի իրականության դերբության շատ ուներ։ Այնուհետև կամպոպի որոշ բաներ արդեն կառավարությանը ներկայացրել են, մասին չափերի, հեկտարների ակնկալվող բերդին ճակնկալին բնականին կնպակասինը և քանի որ խոստումեն Արմավիրի մարզին չէ կարգտարություն է, Հանրապետության այն մարզերը կարգտարություն ուստուժում են, Արագածոտը, Շիրակ, Կոտար, Տաուր, նշանակում է ավելի ընկրկում է, խնդրին ավելի
մենք ենք հանդ պարտեզում, ճիշտ առնավիրը լա հեշտ են հանապետում, ուշանակ մապետը բոլոր մարզինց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 ին
Անավելի մարզը որոշ հատվածներ, այդ տեսանկյունից մի քիչ
քնդիր ավելի հեշտը, որտեղ նա քննությունը երկրորդ վերջին վերջը ստացման, նույնը չի կարելի ասել բազմաթիվ տնկարժեքներ մասին, խաղողի, այգիների փոխադրումը, որոնք վնասվում են բավականին մեծ աշխարհը, նաև հետաքրքրական դրված երկու տարվա վերջում։ Դրանով պետք է առանձնակի շարժություն դարձնել մարդկանց խորհրդատվության կերպով, աջակցության եւ այլնի առնում։ Դե, օրինակ ես ինչքան հիշում եմ, անցած տարի կառավարության որոշմամբ կառավարման մասին 97 հիմնական կարգի գումար հատկացվեց որոշման ջրերի հողի հարկի որոշման ջրի վարձի զիջման հետ կապված կառավարված օգնություն, փոխհատուցում, օգնություն, աջակցություն, աջակցություն, փոխհատուցում հնարավոր չի, նման չկա։ Ուղղակի փոխհատուցման գաղափարը մի քիչ կարաճանման դեպքում, երբ որ ներդրվում ապահովագրական համակարգը։ Հիմնականում փոխհատուցման զբաղում են ապահովագրական ընկերությունը։ Կառավարությունը դա օժանդակություն օգնություն։ Լավ, թույլ տաք մարդկային ներկայացուցիչներ ներկայացնի, անպայման հարցեր կուղարկեմ մեր Այսինքն դրան չի կարող ասել, քանի 1000 տոննա
Մի քանի ինչ հետո մենք կարող ենք վերջաբանել պատասխանը տալ։ Միան ժամանակ դա ասենք մեր հաջորդ նաև նպատակը դա է, որպեսզի մենք բացի վնասները հաշվելուց նաև չկա հնարավոր աջակից դնել մեր գործունեության և օգտատվության և այլ ուտական միջոցներով, հնարավորինս որպեսզի արագ դրականգնվի այդ կորցրած վնասները։ Համարյա այդ աշխատանքների մասնակցությունը նաև բացի մարզային համայնքային հաշվողներից, գործունեության նախարարության ներկայացուցիչներից, նաև մեր բանկի աշխատակիցները օգտատվական ծրագրերը պատրաստել և բոլոր համայնքների ներկայացրել են, որպեսզի յուրաքանչյուր մշակաբույս կարգադրությունից հետո ինչպիսի միջոցառումներ պետք է իրականացվի, որպեսզի հնարավորինս ավելի արագ վերականգնվեր այդ դասը։ Ինչ է կարծում, այդ կարգումով գյուղական համայնքների ներկայացուցիչներ ունի կարգ տեղեկատվության պակաս, այսինքն այդ ինֆորմացիան տալու թե ինչպես պետք է։ Բացի ասենք, որ մենք հրավեր համայնքի ղեկավարների, բացի այդ նաև համայնքի ունեն խորհրդատուներ, որոնք համայնքերում լինում են և սեմինարներ են կազմակերպում, բացատրական աշխատանքի տեղում դաշտում համայնքի ղեկավարի նախաձեռնությամբ աշխատանքներ իրականացվում են։ Լավ, և մեկ հարց կա մտահոգություն հակակարգտային կայանների գործառման հետ կապված, այսինքն որ մենք մշտապես երկու լինում այս խնդիրը, գյուղացիները բարձրաձայնում են դրա մասին, մենք խնդիրներ ենք հասարակելու, որ կայանը որ լավ չեն աշխատում հետ կաներ, կամ ուշացումով, միշտ հարստ մամուլի հրապարակումների և գյուղացիների բողոքների նա համաձայն այդ խնդիրը բարձրաձայնում է։ Ասել որպես տեխնիկական միջոցներ բնականաբար դրանք ժամանակի ընթացքում և մաշկում և սարքում կորսում է, բայց նշեմ, որ նաև այդ աշխատակիցների, մեղած բողակի աշխատակիցների, քննադատ աշխատակիցների, ես դա չեմ ասում իրենց ստեղ, ես բազմաթիվ անգամ եմ ասել, որպեսզի իրանց աշխատակիցների շնորհիվ կայանները գրեթե մշտապես գտնվում են աշխատանքային նորմալ պրոցեսում։ Մենք միայն խնդիր ենք ունենում կայանների աշխատանքի ժամանակ, երբ որ կապ դա բացակայում է։ Այն հզոր բանսակայության մի քանի դեպքեր տեղել են, որը կապի բացակայության պատճառով կայանները չեն աշխատել։ Օրինակ նշեմ, որ հունիս ամսվա ներածած կարգադրությունը ինչի համար այդպիսի մեծ աշխատանքով, քանի որ իրանք ավելի կոնկրետ կնշեն աշխատավիճակը, այն կապի բացակայության պատճառով կայանները չեն աշխատել։ Մենք դրա համար այդքան մեծ վնասներ ունեցանք, եթե կապը նորմալ աշխատել իր կարծիքով բավականին դրա համար։ Շատ լավ, շնորհակալություն, այժմ այս հարցերը կապված հենց ոլորտի Հայաստանի ներկայացուցիչին հարցերում ենք, պարոն Կարապետյան, խնդիրը միայն կապի բացակայությունն է, թե այժմ հա սարքավորումները միգուցե այն աստիճանի հարցերը չեն, որ այդ կուզումության կարգի դեպքում չեն կարող աշխատել, այսինքն զուտ մասնագիտորեն նաև ներկայացնեք, այսօր շնորհ ինչ հակակարգտային կարգերը ներկայացնեք, Պոցեն ներկայացնեմ հանրապետության մասշտաբով, հետո հանրադարան հավելի մասնավոր կազմավորի մարզ։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը գոյությունում 460 հակակարգտային կայանով և երկու ռադիոլոկացիոն կենտրոն։ 460 հակակարգտային կայաններից 234-ն են պետական հակակարգտային կայաններ։ Մնացածը 14 թվականից բոլոր հանրապետության հակակարգտային կայաններ անցան միասնական կառավարման համակարգ, ինչը նշանակում միասնական կառավարման համակարգ։ Երեք տեսակի սեփականության իրավունքով պատկանելության հակակարգային կայաններ, պետական, համայնքային սեփականության, մասնավոր հակակարգային կայաններ, այս բոլորը անցան միասնական կառավարման։ Որոշումը շատ ճիշտ էր, որոշումը կասեի ընդհանրապես միջորդեր ուշացված էր, որտեղ իր արդյունքը ցույց տվեց, այդ բոլորը համախմբելով մի տեղ, ղեկավարվելով մի կետից, ավելի հստակ, կառավարումը ավելի հստակ է ստացվում։ Ավելի արդյունավետ է այսինքն։ Միանշանակ ավելի արդյունավետ, կարողանում ընկերները ասեմ, որ ինչ չի, բայց պատրաստ եմ բացատրելու ասելու ավելի պատկերավոր որ դա։
Հիմա մեր ժամանակ ամեն մեկը մասնավոր առանձին իր համար սեփականատեր համայնքապետը առանց ունենալու լակատերիտորիալները կամ ամպի գոյակության մասին որոշում տեղակայություն անպամացությունը իրավունք արգելքաբեր ամենից սենց ասեմ ավելի ասեմ հիմա մեր այդ գոյությունացող լակատերիտորիաները ինչ են անում դիտարկման տարածքները մոտ 300-350 կիլոմետրի դիտարկում է ամպի գոյակությունները, ամպի տեղաշարժը, ամպի բարձրությունը, ամպի մեջի գոյակությունները եւ որոշումներ են կայացնում թվալ ամպի վրա աշխատելու կամ չաշխատելու, եթե կա ինչ-որ կարգային գոյակություն թվալ ամպի մեջ։ Հիմա դեռ պատկերացրեք, որ ամեն համայնքապետի համաշխատողի համայնքները մեկը որոշում է, որ կարելի է վերածել, մեկը որոշում է, որ չի կարելի վերածել։ Նման որոշումը կայացվեց, որ բոլորը բոլոր հակակարգային գրանները միասին կառավարեն։ Ես նշեցի 460 հակակարգային գրան միացան, արդեն 2 տարի աշխատում են եւ 2 հակակարգային կենտրոն։ Հակակարգային կենտրոնը ես ձեզ բացատրեցի համակարգի սիրտը։ Ես ասեմ, քաղաքական տարիների նմանատիպ հակակարգային կենտրոնը գոյություն ունի 10։ Այսօր մեզ հասել է ընդհանրին 2-ը՝ Արագածոտի մարզում ու Լոռի մարզում։ Առանց լակատերի այս ամբողջ գործողությունները անիմաստ են։ Ես ձեզ բացատրեմ։ Անիմաստ է, որպես մեր աշխատակիցները նույնատիպ պետք է կանգնեն, դիտարկում կատարեն, մերելու ամբերը ասեմ, այսինքն կարելի է աշխատել կամ չի աշխատել։ Այսինքն անհրաժեշտություն կա։ Միանշանակ, ես ձեզ ասեմ։ Նմանատիպ այդ երկու, որը որ աշխատում են երկու լակատերները 30 տարի արդեն շահագործում են։ Թե ֆիզիկապես են հնամաշ, թե արդեն բարոյապես սա հնամաշ է։ Եթե այսօր մինչև այսօր այդ լակատերները աշխատում են, եթե աշխատում են մեր աշխատակիցների ինչ-որ նվիրվածության ովասանք եմ ոսկեր չլնի, հավատացեք, որտեղ վերջերս ստեղից ընդերից ման են գալի հնարավորության տարածքում, ինչ-որ պայստամասեր են ման գալի, որտեղ հնարավոր է գտնել նմանատիպ լակատեր պայստամասեր, որ կարող են փոխել։ Վերջերս մի ամիս առաջ լսել էին, որ գնաք բերեն, որ Լեննական տարածաշրջանում մի տեղ աղբի մեջ այդ արգավներից կա։ Ասել էին, որ այդ աղբի մեջից ընտրում էին այդ արգավներից, թե ինչ պայստամասեր գտնեն, որ դեղ փոխեն, որ կարանանք աշխատեն։ Ես ամբողջը մենք շուտվանից ենք տեսնում, այս ընդքը տեսնում, ինքը քանի արժեք է։ Նմանատիպ լակատերը արժի 1.5-2 միլիոն դոլար պատկերացրեք։ Հիմա արդեն երևի երկրորդ տարին է, Ռուսաստանի Քաղաքացիական մեր գործընկերների հետ բանակցություններ են տանում, իրանք իրանց լակատերները թարմացնում են, ավելի ժամանակակից լակատերներ են դնում, այ խնդրեցին, որ մեզ նվիրատվության կարգով 2 լակատեր ու համաձայնությունը նախնական կա, արդեն այդ գրավյուրության փորում ենք, բայց միանշանակ իրանք խոսք են բերել, որ լակատերները հարմարի մասին տեղադրվել է։ Ես հիմա բացատրեմ, թողեք շարունակ։ Տեսեք, ոչ թե այսօր հարմարի մարզում եմ, ոչ թե հարմարի մարզում եմ դրա մասին ասում։ Բոլոր տեղերը, բոլոր ացանները ես ասել եմ։ Բոլոր տեղերը, բոլոր ացանները ես ասել եմ։ Եթե առաջին լակատերը մտի հանրապետություն, դա պետք է լինի շիրակի մարզի համար։ Բացատրեմ ինչ։ Գոնե այսօր բաթիից լավից արմավիրի մարզը դիտարկում է Արագածոտի լակատերից։ Շիրակի մարզը, դի որ մեր հանրապետության երկրորդ դաշնամուրին է, շատ քիչ պաշտպանված, շատ բարդ պաշտպանված, կարկաբեր տարածքներ, ռիսկային տարածքներ, բայց ինքը ընդհանրապես ոչ մեկ կողմից, դաժե գողի լակատերը մասնամբ դիտարկում։ Ուրիշ իրանց մոտ այդ ոլորտը լավի մասն է։ Այն երկրորդը հենց հնարքման փուլում է, ասեցի, առաջին միանշանակ հնարավորշիրակի առաջատեն կան ունենք։ Երկրորդը հնարքման փուլում է, բայց դրանից բաց ես ուզում եմ ես մեկ անգամ ես ավելի շատ կուզենայի դեպի տանենք Զանգեզուրի կողմ, ուրիշ Արարատից էլ այն կողմ տանենք մի քիչ, որ մի քիչ ավելի դիտարկում շարունակենք դեպի Մենթևի վրա եւ Արարատյան դաշտավարի համար ունենայինք ոնց որ երկրորդ, եթե խախտման դեպքում երկրորդ դիտարկման տարածք, ասենք բացատրեմ, եսի իմ անձամբ կարծիքը։ Հիմա մենք պետք է հաշվի առնենք ուղղակի սովորական այն ուղիշքային այն մոդի։ Հիմա ընդհանրապես այստեղ խնդիրը հետևյալն է, որ այս բանի գործող երկու ռադիոլակացիոն կայունները շատից քչից իրանք այսօր հասան հարկավարի ապակերը բարձր է, իրանք դիտարկում են, եթե ոչ 100% 80% իրանք տեսնում են բարձր, ինչ այո, հարկավարը դաշտավարը դիտարկում է, դիտարկածան դերը խնդիրը, որ կարող խախտում են։ Հիմա շարունակեմ այս հարցի պատասխանը։
դրանից բացի, որ ասում այդ խնդիրներին ծանոթ են, գիտենք, ինչ որ ճանապարհներ են քննում, որ գույցուն ունի հանրապետության նախագահի հանձնաժողովական, հինգ մարզերի համար մշակել զարգացման ծրագիր, հակակարգային պաշտպանության զարգացման ծրագիր, հինգ մարզեր են քննարկում, Արմավիր, Արարատ, Արագածոտը, Լոռի, Շիրակ. Եթե մենք խոսում ենք Արագածոտի ու Լոռի մարզերի համար, որ ունեն հակակարգային լրագրային կենտրոն, մնացած են իմ երեք թվարկած մարզերի համար, մենք արդեն ծրագրում ներառել ենք լրագրային կենտրոններ, պատկերացրեք, ինչ որ ռուսների ուզում ենք, դրանից բացի մենք գրել ու ներկայացրել ենք արդեն այդ ծրագիրը գրված, պատրաստված, շահագրգեռներով անցել է, մոտակայումս երկու-երեքից կառավարությունը ներկայացրել ենք, եթե ենթադրենք դեռ հիմա չի գնացել, երկու-երեքից արդեն կառավարություն, որտեղ շահագրգեռ կազմակերպություններից են այդ է իրանց կարծիքը։ Ես էլ երկրորդ կողմից, որ մենք խնդիրները տեսնում ենք, ինչը որ վերաբերում էր մասամբ արեք վերադառնալ Արմավիրի մարզը։ Արմավիրի մարզը, այսինքն, հա, եթե մեր հանրապետությունը, նայեք, եթե մեր հանրապետությունը ընդհանուր մշակվող, փաստացին մշակվող հողատարածքների պաշտպանության պակասեցրած ընդհանուր մոտավորապես 8%, 8.2%, 8.2%, ինչքան պահանջարկում ենք հակակարգային կայանում, ինչքան դատարկ տեղեր ունենք, պատկերացրեք։ Արմավիրի մարզը, այ կասեի բոլորից առավ է դա, Արմավիրի մարզ այդ տոքոս կազմը 33%, այսօր վարճապով, ունի 172 հակակարգտային կայան Արմավիրի մարզ։ 172? Այո, սրանից բացի, այդ կարգտահարության վերջի կարգտահարության դեպքերից հետո եղավ երկու կառավարության որոշումներ, որը որ որոշում կայացվեց, Արմավիրի մարզին առաջի անգամ հատկացնել 12 հակակարգտային կայան, և երկրորդ որոշումով կարծեմ, եթե չեմ ցանում, 22, երկրորդ որոշումով 22, մոտավորապես արդեն այդ երկու որոշումները կա, Արմավիրի մարզին 12+22 հակակարգտային կայաններ կհատկացվի, պաշտպանության տոկոսը բացվում է 40, պատկերացրեք հանրապետության մասշտաբով 8, Արմավիրի մարզինը 40, որ կա պաշտպանված տոկոսներ մյուս մարզերում, օրինակ 6-7%, 10%, Արմավիրի մարզին մոտավորապես հասցնում են 40%։ Խնդրում եմ, միանշանակ այն, որ կան ներկայացուցիչներ, համայնքապետը, այսինքն ամբողջ ենթադրենք մտովի, ենթադրենք, որ մի օր գկա, որ Արմավիրի մարզում կտեղադրվի 100% հակակարգտային կայաններ։ Սա չի նշանակում, հարգելիներս, որ Արմավիրի մարզը 100% սրանից հետո տարիների ընթացքում կարգում չի գա, հնարավոր բան չի, աշխարհում տես բան գոյություն չի։ Այ եթե խոսում ենք, հենց չեմ ուզում անդրադառնալ մեր աշխատակիցների կատարած աշխատանքի, եթե խոսում ենք նմանատիպ հակակարգտային կայանների մասին, այս հակակարգտային կայանները գազագեներատորային հեռակառավարող հակակարգտային կայաններ, իրանց արդյունավետության տոկոսը 40-50%, ընդհանրապես 40-50%, չէ՞, մենք այդ տոկոսային աշճանները բարձրացնելու համար որոշել ենք, որ ստեղծենք ինչ-որ պաշտպանական գոտիներ, որը որ Արմավիրի մարզում էլի շատ լավ կատարվել է։ Այս սահմանամերձ գոտում երկրորդ գոտի տեղեր կան, երրորդ գոտինը, որ շերտավոր պաշտպանություն, սենց ասեմ։ Այսինքն մեծ արդյունավետություն են տալու։ Ինչ որ արդյունավետության մեծ արդյունավետություն, մեծ արդյունավետություն, մեծ արդյունավետություն, ես նկատում ունեմ ոչ 40-50, ոտ 70-80% արդյունավետություն է տալու։ Այս տիպի դասավորություն։ Կբերում։ Եթե առաջարկած է, որ ասում, որ պաշտպանական գործընթաց լինի։ Հիմա կբացատրեմ, եթե ձեր ժամանակը չեմ խլում, քիչի լինում մինչև հիմա ու ինչ է հնարավոր լինելու։ Հիմա նաև օրինակով բերեմ, եթե ոչ մեկին չեմ զանգնացնում, օրինակով բերեմ։ Տեսեք, հիմա Կարկուտայի կա ինչ-որ համայնքներում կառավարությունը որոշում կայացրեց 12-22 հակակարգտային կայաններ հատկացնելու, ինչ-որ համայնքներ, այ ես եթե չլինի ինչ-որ համայնքները, մենք կապված չենք կոնկրետ համայնքների հետ, այ ես մեր դասավորությունը կստացվի, եթե ինչ-որ մի համայնքներին տալիս են, ինքը պաշտպանությունը շատ ծրված է ստացվում, օրինակը բերեմ այս կարգտարության, ամսի 10-ի կարգտարության, ափսոս որ ստեղ հնարավորություն չունեի, կբերեի ցույց տայի սա լակատերի պատկերը, այդ ամպիետուրվա տեղաշարժը, թե ոնց ամբայի, ոնց կազմավորվեց, ինչ եղավ, շատ հետաքրքիր ու բացատրեց։
բայց իմ խոսքին հավատացեք, որ մանրամասն ամեն կոնֆլիկտից հետո վերլուծումն է կատարվում, ու ես հիմա մանրամասն ձեզ պատմեմ ամսի 10-ին։ Վերջին այո։ Վերջին ամսի 10-ի քարտարության դեպքը մոցելել է։ Ուրեմն այս մեր հիմնական երկշեղ պաշտպանական գոտին ներթափանցել էր սովորական անձրևային համ լինելով։ Թեկուզ սովորական անձրևային ոչ մի խնդիրին չկար այդ ամպերի գոյացության մեջ։ Ինք անցել էր Հանրապետությանը արդեն սահմանային գոտուց մոտավորապես, եթե չեմ ստանում, 13-14-15 կիլոմետր հեռավորության վրա շատ արագ կազմավորվում է այս կարգտաբեր պրոցեսը։ Սրանից հետո ինքը մենք պաշտպանական գոտի չունենք, մեր հիմնական պաշտպանական գոտին այս էր, որ Թուրքիայի սահմանում էր։ Սրանից հետո չունենք, սրանից հետո գալիս է, եթե պարս որևից մեկին կհետարկվի, ես ցույց կտամ, սրանից հետո գալիս է այս հզոր ամպ, որը լինում է, մենք տարանջատում ենք այս բոլոր ամպերը 4 խմբի, ասենք ասեմ, ինքը ամենաբարձր է, 4-րդ կարգի, որը տարիներ շարունակ կարող է չլինի, մեկ էլ այդպես ամպ ես տեսել եմ 17 թվականի։ Իսկ մեր այսօրվա կայաններ հակակարգել է 4-րդ կարգի ամպերին չեն կարելի հակակարգել։ Վերադառնում ես դա։ Կհիշեք։ Այս ուրեմն ամպը այս հզոր կազմավորվել է, ուտեղ աշխարհն էր դեպի վեր, հյուսիս։ Իր ճանապարհը ինքը ընդհանրապես չուներ փոքր հակակարգային, այսինքն մասնավոր 2 հատ, 3 հատ, 1 հատ, այսինքն իր ճանապարհին բարձրանում էր հակակարգային կայաններ, որը ազդել հնարավոր չէ այն նամատիպը։ Ինք հասնում է ուրեմն արագացողի մաս, այ ամենամեծ հակակարգային կայանների խումբը իր ճանապարհին հանդիպում անդը։ Ուրեմն այդ մեծ հզոր ամպը, որը որ հասնում է այդ հակակարգային կայաններին, սկսում է թուլացնել։ Ինքը իր ամպից կիսում է այն մասը, որը որ ներքևի մասը, որը դիմացը կայաններ չկա, ուտեղ աշարժում դեպի Կոտայք, այն կողմերը այրելով Երևան գնում է, եթե ամպի մի մասն էր ընդամենը, որը հակակարգային կայաններից հետո մնացել էր։ Այ այս էլ իմ ասածն էր արդյունավետության մասին, իմ ասածն էր հակակարգային կայանների ավելացման մասին։ Հիմա ինչը որ վերաբերում է, ես ինձ հետ վերցրել եմ պայմանագրերի օրինական օրինակելի ձևեր, որը որ մենք պայմանագրերը կընդունենք բոլոր համակապետերի մասնավոր կայանների ունեցողների հետ, որ վերցրել ենք, միանշանակ այնտեղ կետը ես ձեզ ցույց կտամ, որ ոչ հզորության դեպքում արդյունավետություն ինչ կանակացում։ Նմանատիպ պայմանագրի մեջ նշված, որ բոլոր համայնքապետերը ծանոթացել են ու ստորագրել են, որ նմանատիպ հզորության պրոցեսի ժամանակ արդյունավետությունը 0-ը։ Նմանատիպ այո, արդյունավետությունը 0-ը։ Հավատացեք։ Նա էսի փոքրացին ինչ-որ ձևի ներկայացնում, հա՞։ Հասկանալի է, շնորհակալ, այդ երկում ինչպես եք տեսնում լուծումը, բացի ես ստեղի բան ունեմ, այսինքն կայանների հետ։ Այո, եւ Կալկուտի եւ Տեղադրման եւ մնացած այդ բան կարողացան ճիշտ նշել Արմանը եւ այլն, այստեղ հաշվետի լասած տարօրինակ տեղադրածը, այսպես թե այնպես, եթե ասել Հանրապետությունում 172 հատ, Հանրապետության 460-172 հատ տեղադրված Արմավինի մարզում, դա հենց այնպես չի որ, դրանից հետո 18-րդ Արարատի մարզը, այստեղ հաշվերն առնում է ինտենսիվ մշակաբույսերի բարձրաշեշտ մշակաբույսերի հաշվին, այսօր եթե Արմավինի մարզում բազմում են տնկարները կազմում 15,000 հեկտար ավել, իրանք տանում մշակող տարածքից 1,000-ից ասենք։ Այսինքն հանրապետության ընդհանուր բազմամյա տրկարկների վերստում է պարոնայվազին փոխից անդատ փորձում է հուշեր ընդդատել, որ տեսակալար կշիրը ընդհանուր հնարի մեջ, այսինքն այստեղ կա խնդիր, որ մենք ընդհանուր առմամբ ասեմ, որ հակակարգային կայանները, այսինքն մթնոլորտային երևույթների ազդեցության վրա այդ ամեն ինչը այսօր գործառույթը վերապահված արտակարգ իրավիճակների նախարարության հետ ունեն հակակարգտային կայանների կամ կարգտապաշտպան կայանների կառավարումը ընդհանրապես։ Իսկ տեղադրման առումով գյուղատնտեսության նախարարությունը փորձել է եւ բազմիցս անգամ առաջարկներով հանդես եկել եւ գրավոր եւ քննարկումների ժամանակ, որ հակակարգտային կայանները տեղադրելուց հաշվան ճիշտ այդ պահին տվյալ գյուղում են ասենք գտնվում, վտանգը մեծանալու է, չկորցնալու է, պահիտակ որոշումը կայացնում այդ համայնքին տեղադրել հակակարգային կայան, բայց արդեն ընդհանրապես երկրորդ պահը, որ այդ պահը թուլանում է, պետք է հաշվի առնել, որ
պարոն Կարապետյան նշում առաջին շերտ, երկրորդ, երրորդ պաշտպանական շերտը եւ ընդհանուր առողջապահական տարիներ տեղադրելու համար պետք է հիմք ընդունել առաջարկին բարձրարժեք մշակաբույսերի մասին խոսքը։ Այսինքն տեսեք, ասենք արտավայրային շրջաններում, որտեղ ասենք վնասը ճիշտ է ամեն մի քաղաքացու ամեն հողատար գործող չափով իր համար կարգտի վնասը, սարսափելի մեծ վտանգ է իր տնտեսության և հետագա կյանքի գործունեության համար, սոցիալական առումով։ Բայց ասենք արաբի ինքը ասենք այդ առաջնացած ծառայի վնասը դրած ինչ որ ձևով կարող է մի կերպ ծերնու հայտարարել, որից մշակի դրան։ Այս խոսքը նույնիսկ ես կրկնում եմ, բազմամյա տնտեսական մասն է խաղը, որոնց հիմնում է ներդրումը կապիտալ մեծ միջոցները ներդրում խաղայտի հիմներով, պատխատայիններ ուներով, այսինքն հետո 5-րդ տարվանից նոր-նոր սպասում են եկամուտներ, ու հանկարծ մարդը 5 տարվա համար մեծ կապիտալ ներդրումը վարկային միջոցներով այլ տեղերից հայտարարելով, ուրը դեռ բերք է չստացած ու հանկարծ է կարկուտը գալիս ավելում է նորից նույն մեծ խնդիրն է։ Այս ամեն ինչը տեսեք այդ որ հաշվի առնում, այդ էլ է հաշվի առնում, որ ինչ է հիմնականում արմավիրի մարզի ուշադրություն դարձրած, որտեղ հիմնականում հանրապետության պտող խաղաղության արտավայրի հովերը հիմնականում դա է, իսկ ինչ է, բայց նաև ես անցած անգամ եմ ինտերվել ինձ զուգատի պես հաղորդում եմ պարոն Կարապետյանի հետ մենք էլ ներկայն գնում, ես նույնիսկ նույն միտքն եմ ուզում զարգացնել, տեսար 21, տեսեք, շեշտում ենք, պայմանագրի կետը արդեն պարոն Կարապետյանը ցույց տալիս որ 4-րդ վնասվածության կամ 4-րդ վտանգի ամպերի դեմ այս հակակարգությունային կայանների արդյունավետությունը 0 է։ Այսինքն ես ընդհանրապես մեր ազգագնացությունը հարավելես Մարմարի մարզի հողօգտագործությունը ուզում եմ բորդորեն դրել ասեմ, որ այս ընտանինը 21-րդ դարում մարդը փորձում է ինչ որ չափով իր վտանգը մեր մասն է, բայց այլ աշխարհը շատ զարգացած երկրներում տեսնում ենք ալխետալի վնասների մասին բնական երևույթներ, ցունամիներ, քամիներ, հրդեհներ, կարկուտ, սարսափելի ձևի և այդ նույնիսկ Ռուսաստանի դաշտում ընդառաջում են հզորը ու համապատասխան միջոցներ կարգտապաշտպան հայտարարել։ Բայց որ վտանգը ամբողջությամբ չզոկացնեմ, այն եմ կրկնում, վտանգը ամբողջությամբ չզոկացնելու համար պետք է ներդրվել, որոնց արդյունավետությունը ավելի բարձր է, գնում է 95-100%-ի, դա կարգտապաշտպան ցանցերի կիրառումն է, որ ներդրվի մարդու կարողանալու խնդիրը։ Ես ավելացնեմ, երկու բառ ասացիս, որ ավելացնեմ։ Առաջինը, ասենք մի քիչ ավելի թվերով խոսամ, դրությունները մենք կարես տարի անում, օրինակ անցած տարի մենք ունեցել ենք 665 կարգտարբեր պրոցեսներ։ Իսկ այն վտանգավոր ամպերը, որը դեմ շարժվում է, 665 դարը տարվա մեջ։ Այսօր արդեն 550-ն է, որ մոտավորապես տարվա կեսն անցել, աշունը լիք ունենալու ենք մենք։ Ամեն տարի 1.5 անգամ ավելանում է այդ կարգտարբեր վտանգավոր պրոցեսների քանակը։ Միգուցե դրա հետ էլ ենք ապրում, ինչու կարգուտ եկավ, այս տարի եկավ, ոնց որ շատ եկավ, երկրորդ ինչ հանգամանքի վրա ուզում էի նշել, նամանատիպ պատակարգային կանգնել, ընդհանրապես պաշտպանության հետ պատկերվում 80 հեկտար։ Չի նշանակում համայնք ունի, էսի անցած անգամ էլ նշեցի հաղորդման մեջ, էլ եմ ուզում ասեմ, որ բոլորի մոտ կարծրատիպը, որ միգուցե այդ արտադրողներն են իրանց գովազդի համար ասել, վերցնում եք մի հատ հակակարգտային կան, հարգելի համայն, դնում եք ձեր գյուղական տարածքում ու դուք խնդիրներ չունեք, տարիներ շարունակ մոռանում եք կարգից, այդ ես դուք։ Ինչ ասացում, մի 1000 հեկտար, ոսկի 500 հեկտար ունի մշակողի հողատարած, վերցնում մի հատ հակակարգտային կայանատնում իր տարածքում ու սպասում ակնկալիքներ, որ ընդհանրապես այնտեղ խնդիրներ չունենան։ Հետո կարգուտ է գալիս, ասում է, այստեղից է սկսում խոսակցությունները, այստեղից է, ու ասեմ ինչ խոսակցություն։ Կամ ասում կայանում կայանի մոտ կանգնած էի դաշում, կայանը չաշխատեց։ Փորձ եմ բացատրել։ Այդ ուղղորդվում է այդ բոլոր կարգտային այդ պրոցեսները, ուղղորդվում ուժեղ քամով, օտորկով, նմանատիպ։ Հավատացած եղեք, որ դաշտում ես էլ կայանած ինքը պրոստը իրական ժամկետացի, որ սովորական են հանգիստ դեղանականի պարտոներ ու ինքը ուժեղ ձեն ամաս։ Հիմա այդ պրոցեսի ժամանակ համին հակառակ ուղղությամբ չեմ։ Ինքը ասում դաշտում կայանած ես ձեն չլսեցի, ուրեմն կայանը չաշխատեց։ Մեկ,
Երկրորդ, ասում եմ, գազը միգուցե ռիսկավորված չեն դրել։ Ես միշտ դաշտում եմ մեղում, չեմ տեսել այդ գազը։ Հնարավոր չի։ Համայնքներն են գազ ռիսկավորում, մեր ուժերով մենք օգնում ենք, որ գազը ռիսկավորված։ Վերջերս եմ ասում, թե ինչեր են ասել։ Ասում են, որ համայնքի լույսը գնացել է։ Ուրեմն կայանը, որ համայնքը լույս չկա, կայանը ո՞նց կկարա։ Համայնքը հեռակառավարվող է։ Լուսի աղբյուրի հետ ոչ մի կապ չունի։ Այս ինչի մասին խոսում եմ, հերոստատեսությամբ եմ լսել, որ դաշտում գյուղացին խոսում են, ասում են, որ հնարավոր չէ։ Գյուղում լույս չկա, ո՞նց կայան է քարակեր։ Ես պարզապես հարգիր չա, ուղղակի նաև մենք ուսմանալուսին դարձին։ Ես ուզում եմ ընդարտել հողոտարգործողի հետ կապված, ես ասում, խոսքը հողոտարգործողը, երբ որ ասում է հակակարգությունային կայանը, չի աշխատել, ընդանուր որ պարոն Կարապետյան, խոսքը այս վերջի կարգտարարության մասին չի, դուք էլ ասեցիք, ասիք մենք նշին, որ մայիսի 18-18-ը վերջի այդ կարգտարարությունը որևին է, շուրջ անունավելի մարդ, եթե չեմ սխալում, 66 կայաններ չեն աշխատել, դուք նշում եք կապի պարտ, բխիմ ժողովրդի առանձնատուկ դեր, հերոստատեսությամբ էլ խոսացի, մամուլով էլ խոսացի, ոչ մեկը այս պարագային, ոչ մի թաքցրել ու բան չունենք, էն թարապես չունենք։ Հիմա նաև, ես ձեզ ասում, երկու տիպի հակակարգտային կայաններն են, մի անգամ ես եմ գտնում, որ հասկանալի դա։ Մի տիպի կայանները աշխատում են ռադիո կապով, մի տիպի կայանները աշխատում են SMS կապով, այդ որը որ այդ օրը պրոցեսի ժամը, SMS-ը չի գնացել, օպերատորը չեմ նշում, որ օպերատորը ինքը դաժը ելույթ ունեցավ, ասեց, որ իրացկատիրն է, դրանից հետո մենք արդեն կարող ենք մի քիչ ճիշտ չհասկացանք, մենք այդ պաշտպանական գոտիները ունենք, բայց մասամբ զարգացնելու տեղ ունի, այսի կլինի այն ժամանակ, ես ձեզ նշեցի 17-21 թվականներ զարգացման ծրագրում ներառվել են Արմավիրի մանձը, բոլոր այդ 5 մանձերի մեջ էլ Արմավիրի մանձը կա, որտեղ նախատեսում ենք լրակատարային կենտրոն և խոշոր քանակության, մեծ քանակության, նոր հակակարգտային կայանների ավելացում։ Այս դեպքում արդեն մենք պետականորեն, ոնց որ մենք փորձում էինք, մինչև վերջի 80 հակակարգտային կայանները ձեռք բերելուց եւ տեղադրելուց, համատեղ աշխատանքային խումբ էր, մեր նախարարության, գյուղատնտեսության, տարածքային կառավարման, մարզի ներկայ, այս բոլորով տեղազնում էինք իրականացնում, որտեղ ավելի հարմար այդ պաշտպանական գոտիները անցնենք, դնենք, հիմա ավելի շատ կապված են, ասում են, մի հատ համայնքում երկու հատ կարգտակայան են, որոշել որ տեղադրեն, ենթադրենք, մենք դուրս ենք գալի այդ համայնքը կարող անկապ ինչ-որ թիկունքում իր հողատարածքները պաշտպանելու համար, որոշում ենք ընդհանրապես այդ համայնքի տարածքում որտեղ այդ երկու հատը տեղադրենք, ընդհանրապես գործին, դա աջակցություն շատ դժվար է, շատ դժվար է, ես Իրականում հակակարգտային կայանները դրանք շատ մեծ ծախսեր են պատնակում։ Օրինակ, ես գիտեմ, որ ամեն մի ռիսկավորումը
հակապարտային կայանները չեք 300 քամի 1000 դրամի։ Մի բաժան բազմապատկեն 6 հատ բալոնա 20-120 կիլո քանիսով են առնում համարել այս տարի։ Լավ, 60 հազար։ Մի հակայանի 6 բալոնի լիցքը։ Շատ լավ, բայց մենք արդեն երկրորդ տարին է, որ այդ կարգուտից դուժած դեպքերը մեր հատկապես Արմանի մասում շատ մեծ է, ու անցած անգամ արդեն այս տարի 3 թվին է, որ երի ասեցին համակարգտային կանոնները չեն աշխատել, որտեղ դրանք գյուղապետերի ձեռքում էին, գյուղապետերը տեղում չէին, չէին հասցրել SMS ուղարկել, բայց ես այստեղ գտնում եմ, որ այստեղ գյուղացին ունի նաև ինֆորմացիայի տալու խնդիրն է, և նաև ձեր խնդիրն էլ է, չէ՞ որ դուք ունեք այդ պարտավորությունը, որ այդ դեպքում պետք է հակակարգտային կայանները աշխատեին, եթե SMS-ը չի աշխատել, ինձ թվում է նաև ձեր նախաձեռնությամբ պետք է սկսվի ինչ-որ դատական պրոցեսներ, որպեսզի կարողանանք որոշակի փոփոխություն արել մարդկանց, մասնավոր օպերատորներ են, մենք անընդհատ կարճում ենք պետությունից, ու արդյունքում մենք անցած կարգտահարությունից հետո էլ, բացի այդ բանկերի բանկային պարտավորությունների վերահսկողություն, չգիտեմ, երկարաձգում, որ շատ նաև դեպքեր եղան, որ մեծ խնդիրներ առաջացան, գյուղացին ոչ մի փոխհատուցում չի ստանում. Սա մեկ խնդիրն է, եթե դուք այդ հանգամանքը չեք իրականացնում, միգուցե որպես իրավունքների պաշտպանության զարգով հասարակական կազմակերպություն մենք սկսենք այդ գործը, և իհարկե հասկանանք ինչի այս հակապարտական կառույցները, որոնք մենք այսքան ծախսեր ենք անում, փորձում ենք օգնել, ու գալիս ամեն անգամ այդ օրը ասում ենք հակապարտական կառույցները չեն աշխատում։ Երկրորդ հարցը, գնալիք ինձ օգնություն, հա, գալիս այդ օրը, տեսեք, ես ասում եմ, դուք նշեցիք ձեր խոսքի մեջ 13 թվականին, հիմա 16 թվական, 13 թվականի նմանատիպ դեպք է եղել, ես թեկուզեն ժամանակ չեմ եղել, բայց բոլորը բացատրել են, էլի երկու հենումենց է ասել են, ինչի համար գնացին 14 թվականը միասնական կառավարման, որտեղ ճիշտ է, տենց էր, խառը, մեկ միասնում էր, մեկ, հիմա այդ ամբողջ անցան, հասանք 16 թվականին, մինչև այդ տենց դեպք չէր եղել, որ օպերատորը ամբողջությամբ կապը խզվեր, դուք ասում եք, տենց դեպքեր հաճախակի են լինում, հաճախակի չէ, առաջի անգամ իմ պատմության մեջ տենց բան եղել է, երկուսը մեր օպերատորի հետ պայմանագրում ենք, որ ինքը կապը պետք է պահպանի, ինքը ասում է աշխարհով մեկ լինում է նմանատիպ, ֆորս մաժոր, գնացեք փորձեք դատի տվեք, ասում է նույն լինում է նմանատիպ դեպքեր, ես պատասխանատու չեմ, ես կարամ ասեմ, թե ինչից է եղել, մնացածը ես պատասխանեմ, դույս ուզում եմ ասել համակարգը կներեք ասի։ Ոչ մեկ պատասխանատու չեմ, բայց արդյունքում գյուղացին դուժում է։ Մի նշանակ։ Ոչ մեկ պատասխանատու չի դրա։ Ես ասեմ, որ դրանից հետո մեկ էլ խնդիրը տեսնելով, հիմա նորից բանակցություններ ենք տանում օպերատորի հետ, օպերատորի տեխնիկական այդ կայանները արտադրողների հետ, որ փորձենք երկրորդ կապուղին ունենալ։ Ինչ որ պայստային կապող, այլ ընտրանքային, եթե կարապետաներողություն եմ խնդրում, ես նրան բան եմ ուզում առաջարկել, որ հեծանդի ֆայնագործած մոր չեմ լինում, պրակտիկ Միրանել է հիշում սանից մի քանի տարի առաջ 2017 թվականի կարգտարությունը, նախ թեթև ակնարկանում, որ 2017 թվականի կարգտարության դեպքերով կառավարությունը բավականին աջակցություն ցուցաբերա ժողովրդին սերմի տեսքով, միանվակ հատուցումներ, ընդանում ֆոնդ ստեղծվեց, և մարզիկը տեղացքով, այնպես չէ որ գյուղացին իր հոգսի դարդի պրոբլեմներ մենակա մնացը, ուղղակի այստեղ նշենք չափի մասին է խոսքը, շատ և քչի մասին է խոսքը, նման դեպքերում ինչ քիչ աթում, որտեղ վնասը չափ ավելի մեծ է, և իսկ հակակարգտային կայաններ կապված, ես ուզենա պարոն կարապետյանի ուշադրությունը հրավիրել, տարբերակը հետևյալն է, այն ժամանակ երբ որ եկան հակակարգտային ես մի տեղ էի աշխատում, որտեղ տեղադրված էր հակակարգտային կայաններ, կառավարումի հետ տնտեսությունը, ուրեմն ես խնդրեցի թողել նաև ոչ միայն կապի միջոցով կառավարում է հրակարումով, որ SMS-ով տարածել է ստար 125 կամ կեսից ընդհատում կամ երկրորդ զարպեր, դուք կիրառում նույնիսկ տանից Երևանից, ես ասեմ ձեզ, ամպը երևում է, անկախ իմ բանից ինձ երաջոր ակարջոնիս ինֆորմացիա կարտը չկա, իմ փորձով կամ տարի ընդացունակով զգում է, ամեն դեպքում ենք է կրակեմ, կարգու կլինկլնի չինի ոչինչ, կրակել եմ մի քանի հատ, ավել ոչինչ, այդ սկզբունքը էղել է իմ մոտ, կարելա հետել մոտ, չմտածել, որ հաստատ կարգտաբերանբա,
փորձում ենք խնայել, բայց խնայել պեջինդ է, որտեղ պեջ չի խնայել։ Իսկ երկրորդ տարբերակը, ես խնդրեցի, թողեցին մեխանիկական գործարկման տարբերակը, այսինքն լույս չկա, կապ չկա, հասարակության դեպքում, հասարակության, պահանջի պահակին ես ընդամենը զգուշացրել եմ, անդամության տեխնիկայի կանոնը բացատրել եմ եւ հրանգել եմ, եթե դու իմ հետ կապ չունենաս հեռախոսով, նշանակում ես ոչ մի ձեւի չեմ կարող միջամտել, որովհետեւ կարանը գործարկի, ընդամենը իրան բացել եմ, դու չբացես դռնակը, չմտնես մեզ, ուրեմն վտանգավորա կյանքի համար, ընդամենը հասարակականը կարող է ունենից ծիծաղելի թվա, ես իր համար ասել եմ, փայտ ես վերցնում, որ անցնում է այդ վանտարկի միջով եւ կնկան այդ փայտով սեղմում ես, ասինքն մեխանիկական ինքը աշխատում է, կապի սովորական քարի դարի բան եմ ասում, բայց իրականությունն ելել է փերկել է, եղել են էլի դեպքեր 13 թվականը, եղել կան կապի պատճառով պրակտիկականը չաշխատեցին, բայց որ պահակը փայտով սխմել է կնկան աշխատելու, հաստ աշխատել է օգնելով, սխալը մասն է։ Շատ ճիշտ է, շատ ճիշտ է։ Լավ, ինքն ասած նաև դա, որ մեկ օպերատորով ինքը նման սկիլի մերը շատ բան է, ես էլ եմ ուզում ասել, որ ուժերի մեխանիկական ինչ որ կարի շասեցի մեխանիկական հնարավորություններն ունեն հակակարգային կայանները այդ օր ամսի 10-ին երբ որ իրանք կապը ուղարկել են ու տեսել են որ չի ասում քեսը միացել են սկզբիչային ու պատկերացրել թե ինչի չի միանում մեծ քանակությամբ հակակարգային կայան որտեղ դեպի չէին հանդիպել իրանք հանել էր միանգամից 4 հատ մեքենայի ունի աշխատակիցներին աշխատակի իրանց մեքենաներով խմբերով հրազուարկել էին որ մեկ-մեկ միացնեն բայց այդ process-ը ընդհանրապես եղավ 20 օր ինչքան պետք է անցնեին որ մեկ-մեկ միացնեն Ուրեմն դա լինի փոքր։ Ամեն դեպքում հանգստանալու ու չէ՞, շատ իրականի։ Ունենք ֆենք հանգստանալու, արդեն իրականի։ Բայց մի հատ տեսությունում շատ մեխանաների էի ուժեր դրանից։ Հա, բայց երկրորդ իմ ամենակարևոր խնդիրը, որ դուք նշեցիք, որ զարգացման ծրագիրն է, հա, իրականացնում, արդյոք կարծեք, որ թվաթերթության նախարարության մեջ համագործակցությունը ծրագրի կազմման process-ում, որովհետև տեսեք, ես ինքս էլ լինելով հանրապետության տարբեր մասերում սահմանամերջ շրջանում գնալուց միշտ ասում եմ, եթե որևէ աջակցություն կա, թող սկսվի սահմանամերջ գյուղերին, որովհետև այդ գյուղերի դատարկվելը արդեն իսկ մեր ամենամեծ վտանգավոր կիզակետն է, բայց չէ որ գյուղատնտեսության առումով արդյոք հանրապետության ինքանի տոկոսն է արմավիրի մանսեր ծածկում, այդ հաշվի առնացվում է այդ զարգացման ծրագրի մեջ, որովհետև ամենամեծ գյուղատնտեսական տարածաշրջանը դա արմավիրի մանսն է, ու հիմա մտածում ենք Խաշիլակի դաշտավայրն է, հաջորդը կամ Արարատն է, կամ Գեղեցկաձորն է, այդ տոկոսներով հաշվի առնելով ինքան նորա արդյունավետ, որ Արմավիրի մարզում լակատով մեր չտեղադրվի եւ այդ կայանների գործարկումը Արմավիրում ավելի շատ չի լինի։ Եվ ուզեի, որ այս դասին պատասխանեմ դրսի մասին։ Ես որ զարգացման ծրագրի մասին ասեցի, որպեսզի այդ ծրագրի որոշ ծրագրերով անցելը, առաջ նաև ծրագրի նախարարությունը։ Ստացել ենք նախարարության պատասխանը 2021 թվականի զարգացման ծրագրին։ Հիմա ես բառացի չեմ կարագիշեմ, որ նախարարության առաջարկը, բայց որ միանշանակ քննարկման բոլոր նախարարությունների առաջարկը, ես ասում եմ, հիմնական մեր մոտեցումը քաղաքականությանը կամ ծրագրի համար նորից նշելու են դերը, որ այսօր քննարկում է եղել առաջին երկրորդ պաշտպանի շերտերի անպայման վահանի ստեղծումը, նաև պայստային տարբերակով եւ լրացում կարողությունների դաշտի ընդլայնումը եւ կարգտակարանների տեղադրումը, արդիականացումը, ինչպես նաև դրանք, որ հիմնականում հաշվի առնում են ելեն կրկնում մշակաբույսերի ինտենսիվությունը բարձր արժեք։ Դա եղել ամենքոմից առաջարկը, ես չեմ կարծում, որ չընդունի իրանց կոմից այդ ամբանան կընդունի, ինչպես նաև կարևորության։ Իսկ ինչ վերաբերում է Արմավիրի ցանկատարածների այդ կապը, ես ասեմ ձեզ, Արմավիրի ցանկատարածները այսօրվացությամբ հանրապետության ընդանուր մշակվող ցանկատարածների մեջ կազմում են 10%-ը։ Այսինքն, եթե այսօր հանրապետությունը օպերատիվ տվյալներով մոտ 365,000 հեկտար ցանկ է կատարել, Արմավիրի մարզում 35,665 տարկի։ Այո, այս տարի նշանակում է 10%-ի խնդիր է։ Եվ եթե բազմամյա տնկարկներ սրան ավելացնում ենք, Արմավիրի մարզի բազմամյա տնկարկներ ընդհանրապես անմշակության տարածքը դառնում է 57,700 քանիս։
Եթե հանրապետության կտրվածքով նույն ընտանուն վարելա հողեր ասենք 446,000 ա, 446,700 հեկտարից, որից մշակում հասկացության գիտակցությունը 65-ը, դե սոցիալ տնտեսական, գիտեք ինչ ինքն այս տեսակետից է ցանկանում, Արմավիրի գյուղերը, որ ժամանակին Արմավիրի մարզը ամենախիտ բնակեցված մարզն է Հայաստանում։ Թիվ 1 խիտ բնակեցված։ Եթե այսօր մեր գյուղացին էլ հիասթափվեր, ես ցավ եմ ապրում, որ գյուղը վանցնում եմ ու տեսնում եմ, որ Արմավիրի մարզում այդքան բերքատու հողատարածքները չեն մշակվում, որտեղ գյուղացիները ոչ մի արդյունք չեն ստանում, հիասթափվում են, տողում գերում են։ Այս նշանակում մեր երկիրը իր կործանման է։ Մի ոպես տնտատը ընտրտվել, ուրեմն խնդիրը հետևյալն է, ես նախ ոչ մի հանդաշվել որպես ասենք կանտեսյան նախարարության որպես հավությամբ է, ես որդունում են որպես պաշտունի իմ դժգորոշուն այլներ և որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիական մտածումը ես ազգի ես երկրի մաս, ուրեմն ինչության դանա։ Այսօր առանձնացնել Արմավիրի մաս, Շիրակի մաս, Սյունիքի, Տավուշի, կտրում բերեք ընդհանրապետությունը չան, որովհետև ես ինքս խոսքի մեջ ակնարկեցի մեկ բան, որ ես դոկտոր ներողություն եմ խնդրում, ինչի մասին եմ խոսքը։ Այսօր պատկերացրեք Շիրակի մարզը իր սոցիալ տնտեսական ծառայության միջակայքով օրինակը վերցրեք, այս օրինակը Շիրակի մարզի դրան բացատրում։ Ընդամենը ինքնին 1 հեկտար վարելա հող, որը ինքը ցաներա ծորեն, այդ ատելական պետության կողմից աջակցության ծրագրերով վերցրել է ծորեն, հա ցաներա պարարտենը, որ ինքը ստեղծի արդյունք ծորեն, որ իր ցամաքացի խնդիրը կարգավորի։ Կարգու տեղը ծորենը տարել է, ինքը ոչ միայն իր պարտքի հետ արդեն դեմարդն կանգնել է, նաև ինքը օրվա հացի խնդիր ունի, այսինքն Շիրակի մարզը կամ Եղարկունիքի մարզը չունի բնական այնպիսի կլիմայական պայմաններ, որպիսի կարող երկրորդ բերք ստանա։ Վնաս էլ են կրկնում, Արմավիրի մարզին է չափը մեծ է։ Շիրակի մարզի ազգա բնակցուն էլ 50% անասնապահության։ Չկա, չկա, դեզ բան չկա։ Անասնապահության։ Վատը, բայց դաման չեմ ուզում տարանջատել, Շիրակցին իրա դարդուցավ ունի, Արարածին, Արմավիրցին իրան, բայց ընտանում բոլորին է, եթե վեսնում ենք երկու սոցիալ, եթե մի լավորի չի, գիտեք երկրի վիճակ, պատերազմ, մյուս, տարբեր օբյեկտիվ, սուբյեկտիվ խնդիրների հետ կապված հետ, բայց ես այստեղ նաև ես ուղղակի գուցե ճիշտ չեմ տալու, բայց ես ստիպված եմ, ասում եմ պետք է հիվանդին ցավ պատճառը, որ կանաս միջանտեղ ուժեր։ Եվ նաև ես ասեմ տնտեսությունների կառավարման, որ ճիշտ խնդիրներ կա։ Առավել ևս վարկային միջոցներին։ Ես մի բան կասեմ պրակտիկ, դուք պետք է ունենք համամի, եթե չնեք, դուք մտքով կասեք հաստատ։ Օրինակը ես բերեմ ձեզ։ Մարդը ներկայացնում է բիզնես վարկի, բիզնես պլան, վարկ ստանալու համար բանկից։ Ինքը ցույց է տալիս, որ այդ 3 միլիոն դրամ, որ ինքը պետք է ստանասի 14% տարեկան տոկոսադրույքով, ինքը պետք է մշակի պոմիդոր, խաղող, ձմերուկ։ Եվ ցույց է տալիս արդյունքները, գրավա դնում իրա միջոցները, տրակտեր, կոմբայն, ստանում է վար։ Եվ ինքը տեսնում է, որ այդ վարկը ընտանելու գյուղ փող բանկ, Արբա Կրեդիտ Ագրիկոլ բանկը, կամ Ինեկոմ, կամ Յուլի բանկը, իրան ընտանելը տալիս է մեծ տարով։ Ինքը պետք է հաշվի որպես տնտեսվարող, արդյոք այդ վարկինքը, որ վերցնում է մեր տարով, ինքը կարող է դրատարկից դուրս գա, թե չգա, ինքը վերցնում է, և ստեղ կարևոր ներողություն ենք ընդունում ոչ բոլորի մասին է, այն տնտեսությունները, որոնք ոչ տնտեսվարություն են հանդեսվում։ Վարկի միջոցների հիմնական մասը բոլորը գիտեք, ինքը տանում մեկ այլ բանկի վարկ ամառում, սպառողական վարկ, որը չի կարող, ու այդ ձև ինքը ընկել է բանկային շրջապտույթի մեջ։ Բոլորը մենք մնում ենք համայնքներ, մտնում են ժողովրդը դժգոհության, վարկեր, ընկեր, դու 15 միլիոն դրամ վարկը վերցրել, գնացը մեքենայից վերցրել կամ հիպոթեքով բնական ես, հիմա որ կարգուտ ներկա կոմի հեկտար դաշտ տարել, որ 15 միլիոն դրամը չէ,
Ես ներողություն կան արդիկ, որ որոնց ուղղվածությունը իրոք է, բայց եկեք ամենի չպարտենք պետության, կառավարության, ռեկտորացիան։ Եկեք մեղքը մենք մեր վրա է վերցնենք, որ մենք ունենք, ասինքն ես հիմա իմ օրինակը վերցնեմ, եթե մեքենա հնարավորությունի գազով աշխատելու, ես կարող եմ գազով էլ մեքենան շահագործել, որպեսզի միջոցները կանգնեմ, խնեմ, բայց ես չեմ անում, բենզինով եմ գնում, հետո գամասն է մեքենայի ծախսը շատ է։ Նույնիսկ հակապատկան իր կայանների ունենալու դեպքում մեր գյուղատնտեսությունը շատ մեծ ռիսկային է ու շատ մեծ մնացներ է կրում։ Եվ ես կուզենայի հանքերպան կարապետյանին այսպես հարցախեղ ենք անում, որովհետև իրականում խնդիրը շատ մեծ է ու երբ որ դիսես գալիս համայնքներ, չես կարա բացատրես մարդկանց, որ օպերատորը չի աշխատել, որ չգիտեմ ես պարտիկային համակարգը դրել այն ուժեղ ապուտի դեպքում, ինքը չի կարա ասելությունը։ Ինձ ինչի կարելի, որ ասեմ այս հակակարգտային կայանը դրել է ուժեղ կարգուտի դեպքում անզոր է, ինչի հնարավոր է, բայց եթե կա հակակարգտային կայան, ինքը պետք է չգործակցի այս խաղերին, դա ոնց բացատրես։ Եթե այսքան տեսեք, դուք հիմա ինձ ասեցիք 120,000 դրամ, ուզում եմ իրականում ավելի լինի։ Մենք ասեցինք 60,000։ Հա, 60,000, որտեղ այն ժամանակ, երբ որ 10,000-ականի քննարկում էինք անում, մենք ինձ ասում էին, որ մի դիսկավորումը մոտավորապես համայնքի վրա 300,000 դրամի կարգի գումար է։ Ես չեմ ասում, որ ժամանակ։ Այն ժամանակ այդքան էր, ես լավ հիշում եմ այդ թիվի մեջ տպավորված, միգուցե, բայց իրականում այսօր ունենք ուժած գյուղացիներ, հիասթափված գյուղացիներ և ամեն մի այսպես բնության հարմարված մարդկանց նորից արտադրանքի համարում, մարդկանց նորից ավելի այդ մարդկային պարտավորությունների տակ խեղդում չհասնայում, ես ձեզ հետ համաձայն եմ, որովհետև շատ դեպքերում պատկերներ են խրախուսում, ասկան եք եք մենք վերապարտավորել, դիտողոսը ձեզ էժան կտանք և այլն, բայց դրանք ավելի ուրիշ խնդիր են։ Եվ նա ես կուզենայի այստեղ մի փոքր անդրադարձ կատարել պանու Հարությունյանի ասաց ապահովագրական համակարգին, արդյոք կան որևէ ապահովագրական կազմակերպություններ, որոնք հետաքրքրված են մեր գյուղատնտեսության համակարգի ապահովագրման այդ գործընթացին, և նաև մի երկրորդ հարց է, որ լինակ ճարչերս ես Հունաստանում տեսա, թե ամբողջ տեղծի ապահովել հեկտարներով, ոնց է ծանցային պայքարը, ծանցային մեթոդով է, ինչու մենք այդ մեթոդը Հայաստանում չենք կարողանում իրականացնենք, մի գուցե դա ավելի քան կարողանալու կարգտային է, քանի որ ինքը թեմատիկ կա, ես ավելի շատ կուզենայի, որ ունեմ ապահովագրական ընկերության հետ կապված, ունեմ ասեմ ձեզ, որ ավարտում արդեն գերմանական զարգացման բանակի աշխատանքները, բանակցությունը, այո, կարի տարբերյու ձեր ասած բանակի հետ կապված, ապահովագրական պիլոտային ծրագրի հետ կապված, այսինքն մեթոդաբանությունը արդեն հիմնականում մշակման ավարտման փուլում է, և 2018 թվականին արդեն կփորձարկվի պիլոտային ծրագիր, որ հասկանանք թերությունները վերանայվել, այսինքն ամեն օրյա անկեղծամասնությունը ուշադրության կենտրոնում է, և նաև բոլոր գործիքակազմը փորձում ենք ուսումնասիրել, և այնպես կարողանալ ստեղծել, որ ներդրողները, մասնավոր ընկերությունները, ովքեր որ են, այդ համակարգը զարգանալ կարող է, դժվար է, բայց պետք է, որտեղ ռիսկային ոլորտի մասին խոսքը, և այստեղ զուտն են ապահովագրական համակարգը չի, մենք պետք է նաև մեր մասնակ ռիսկը, և որ մենք մեր մասնակ ռիսկը, այսինքն ապահովագրական համակարգը ինք արդեն տեսնում է դրան շահագործվածություն, և ինք համապատասխան ներդրում է կարելի, կան արդեն քայլերը, պետք է որ ստանա համապատասխան ընթաց, հուսով եմ եկողտարը արդեն ունենա ընդանուր արդեն պատկեր, իսկ ինչ մնում է ձեր ասած Հունաստանի հետ կարգտապաշտպան
տեսել եք դուք ինձ, ես ձեզ ասում, կարգտապաշտպան ցանցերը ընդհանրապես այդ կիրառվելը դերևս անցած դարի 60-ականական թվականներ, 58-60 թվականներից սկսվել է կարգտապաշտպան ցանցերի կիրառությունը, ուղղակի տարեց տարի զարգացել են, արդարականացել են այսօր եկել են։ Եվ այսօր նորից ուշադրության կենտրոնում է ավտոբոլորտական քննարկումների ժամանակ ես առաջարկել եմ, ասում եմ, որ պետք է հանրապետությունում ներդրվի կարգտապաշտպան ցանցերի արդարություն, հայ-չինական կլինի, այլ ինչ կարևոր չի, պետք է ինչ դա, ես ձեզ ասեմ, ինչի այսօր չկա, որովհետև ճիշտ է, պահանջարկը կա, մեծ է, ուղղակի ծախսատար լինելով հանդերձ այսօր մեր հողօգտագործողը ի վիճակից է չի ձեռք բերում, որ արտադրվի, պետք է այստեղ մեխանիզմը մշակվի շղթան, ասենք բանկ, հողօգտագործող, արտադրող, այդ շղթան պետք է համավարական ընկերություն։ Բանկերը պատրաստ են համաֆինանսավորել։ Գիտեք ինչ են պատրաստ համաֆինանսավորել, այսօր եթե փորձեն գնան տեսանկյունից, հենց հետ եմ ես ասում, որ լիզինգային տարբերակով մարդը, որ գնում է նպատակային վարկի մասին է խոսք է, տալիս պետությունն է որոշակյալով տեսեք այսօր վարկի սուբսիդավորումը տոկոսները, այսինքն կարող է գնալ նաև 8%, այսինքն կարգտապաշտպան ցանցը բանկը վարկավորում է հողօգտագործողին անգետ իրոջը, որ տալիս է, ասենք սկսվում ա կարգտապաշտպան ցանցերը 3000 ամերիկյան դոլար, մինչև 25000 դոլար, Վանջար Ոստանային Մշակույթների համար ավելի ցածր է արժեքը, որովհետև գիտեք ցածր, ավելի ամրակներ, սյուներ չի պանջում, խաղաղի ծիրանների բարձրության հետ կապված աշխատատարության ընդգրավված արդեն բավականին մոտենում է, դրանից բարձրելի կա, ուղղակի այստեղ այդ մեխանիզմը շղթա պետք է աշխատի, բանկ, հողօգտագործող, ապահովագրական ընկերություն, արտադրող, որ դուղացին վարկը վերցնում է, վարկը փոխանցում է արտադրողին, ցանցը, ցանցը գալիս է, բերվում է, պատվում է մշակաբույսը, արդեն ապահովագրական ընկերությունը գիտի, որ ինքը արդեն ամենամեծ ռիսկից ինքը ապահովագրված է, այսինքն զարգացման խնդիրը կա, ամենօրյա աշխատանքի ուշադրության կենտրոնում է, ուսումնասիրում գործը, գործարկումներ կան, քննարկումներ կան, բանակցություններ կան, գիտեք, ուղղակի չեմ ուզում շեղվել թիմից, բայց տեսեք 90-ականների ընտանիքը 1992 թվականից Հայաստանանություն հողերը մասնատվեց, գիտեք, այսօր այդ մասնատվածության վնասները են, գիտեք, իշկան արդեն հողատներ ամշակ են մնացել, որոշ հատվածներ ճանապարհի տակ են անցել, ընդհանրապես մեր սակավահող հանրապետությունը, և այսօր պետք է մեծացնել կոլեկտիվ ասմը, որտեղ մեկը մենակ ենք ինչ կանգնի արավիշտի դիմաց, իրականը կոլեկտիվ 10 հոգով։ Եվ այս ամենից տեսեք ես մի քանի բան թվեցի, և ամենակարող ընտանիքը մենք 25 տարվա հանրապետություն ենք, և ծանր շրջափակման մեջ պատրա սուբյեկտիվ, օբյեկտիվ պատճառներ գումարում են, և ունենք այն, ինչ ունենք, Մոսկվան միանգամից չի կառուցվել, մենք էլ պետք է մենք մեր ուժերով, մեր աշխատասիրությամբ փորձենք օրանալ ժամանակ ընձեռել դրոներանը։ Էկոնոմիկայի նախարարությանը այսօր հունական ֆինանսական կոոպերացիայի զարգացման այսօր հանրապետությունը մարդեցող բաուրի ծառեր դերեկ ունեն բանի քանի ապօրինակ մենք Երևանը շատ ունենք Այսինքն կա նոր տեխնիկա, կոլեկտիվ, տեխնիկայի առումով իրանք է, բայց ասենք օրինակը եվրոպական փորձը, որը ինտեգրացիան ասեմ, որ Իտալիայում են տեսել, այնտեղ ծրագրի ճարտարության մի փոքր արտադրամասնացին, դիտի մի փոքր կոլեկտիվ տնտեսությունը իրենք ասացին մոտ 260 թվական տեսական նամերի միացել, իրենք ծերնի արտադրամից աջեցումից մինչև ծերնի ստացում ու վաճառ, բայց մեր մոտ Հայաստանում կոոպերատիվները մենք հիմնականում տեսնում ենք, երբ որ տեխնիկա են ձեռք բերում կամ այսինքն տեսեք, դուք միան պետություն եք բերում, օրինակ Հայաստանը, Իտալիայի
որ ինքը գիտեք որտեղ է, ինչ պայմաններն, ինչ ճանապարհներն, ինչ երկրներով է շրջափակված եւ քանի տարվա, քանի տարի է մտածում։ Բայց ասենք մեր մոդելի, օրինակ մեր մոտ չես կարա տեսնես, որ լոլիկի արտադրության դեպքում կարան ասենք մի քանի յուղատը տեսնել, միավորվեն, արտադրեն, հետո չգիտեմ Թոմաս ստանան, արաբական մոդելն է, որը Հայաստանում չեն կարող ընդհանրապես որպես կանոն կառավարման տեսանկյունից նորմալ երկրում ամեն մեկը պետական գործ է։ Եթե ես գյուղատնտես տեսեմ, ես երբեք չեմ ուզի դուրս գալ, կարող եմ ասել, ես շատ ունեմ հայրենիքի ազգային բանակը, ես չպետք է սկսեմ մտածել, թե ոնց անեմ, որ ընդշնամուն դիմագրավի։ Միայն մի բան կարամ ասել, ինչքան հողերում ենք շատ մշակին, բերք շատ ստանանք, այդ առնով կարամ ասել, ունենք բանակի կարանքը զորացնենք, բայց որ սկսեմ արդեն զուտ բանակային տերմինալոգիա, դա իմը չի, այսինքն երկրում ամեն մեկը պետք է անի իր գործը եւ ճիշտ պետք անի իր ճիշտ տեղում։ Մոդելների հետ կապված, ես ձեզ ասում, այսօր կան, տեսեք, օրինակը բերեմ, կան սորական ջերմոցներ, սորական տեխնոլոգիաներ, դուք գիտեք, տեսել եք առավելի մասին, այսօր հանրապետությունում կա գեր ժամանակակից տեխնոլոգիաներով տեխնիկով ագրեսիվ ջերմատներ, այսինքն սովորական ջերմատներով ծաղ, բնական գազի եւ այլն ադրենալինի քիչ 1 քառակուսի մետրից 8-ից 20 կիլոգրամ ասեն լոլի, իշխանշեքը բարձր է, թանկ է, շուկան մի կմրցունակ չի, բայց կա գեր ժամանակակից ջերմոցներ, որտեղ 1 քառակուսի մետրից ստանում են մինչեւ 50 կիլոգրամ լոլի եւ հիմնականում կառավարում ավտոմատացված է, մարդկան գործում է, քիչ է ընդդեմ, այսինքն ինքը դեժան է, մրցակցությունը ունի հեշտ է, այսինքն մենք դեպի գնանք դեպի զարգացում։ Օրինակ ես տեսնում եմ մարդկանց կոնյակի գործարանի դեպքում, այլ չէ, որ ինքը ինքս արտադրող գյուղատնտեսն տեսնի, իրաց է սկսեց պայմանագիր կնքել, իրացից է օգտվում հիմնական խաղողը, եթե քիչ արվում նոր արդեն բացում է, այսինքն իմ ասածը մոդելների կիրառումը, որ մենք պետք է փորձենք գյուղատնտեսության մեջ ներդնենք, ու ես ձեր հետ համաձայն եմ, որ այս ժամանակ հողերը աշխեցինք, ու մարդիկ նույնիսկ մենք շատ ասում ենք պլանային տնտեսություն է, պլանային տնտեսություն է, բայց գյուղատնտեսության մեջ ես ինքսել չլինելով մասնագետ հասկանում եմ, որ շատ պետք է պլանային տնտեսություն, որովհետև մենք գալիս ենք, ինչ ենք անում, այսօր ես ինչ գյուղը սոխ ա դնում, տեսնում այդ տարի սոխը լավ ծախում, հաջորդ տարի բոլոր գյուղերը սոխ են դնում, դրա համար այդ կառավարման մոդելն և պլանային տնտեսության նաև ինչ-որ կառավարման գործընթաց պետք ամեն գյուղատնտեսության մեջ ներմուծենք։ Այսօր պարոն Արվազյանը, որ ասեց, որ քաղաքների մուտքը համայնքներ, ես միշտ բարձրանում եմ այս խնդիրը, համայնքները ճիշտ նախնդիր ունեն աշխատավազների հաստիքների, բայց հիշում եք խորհրդային միության տարիներին, որոնք համայնքներում գյուղատնտեսներ կան, որոնք մարդկանց աջակցում էին իրանց այո, բայց այսօր մեր գյուղացիները ամեն մեկ իր համար գյուղատնտես է դարձել, հետո էլ ասում են պարարտանը ծտվել է, կայք գործով կրտղատության ժուհանտեսը, բայց երբ որ ինչ-որ մի տեղ հանդիպման եմ գնում կամ ինչ-որ ժողովրդ է տալ, փորձում եմ նույնիսկ նյութը վերանայել, մասնագիտական հրգել, գիտնականներ հետ քննարկել, ավելի փորձառուներ, մեկ անգամ ես այդ հարցը քննարկել, որ ես կարողանամ, որ մտնում ես խաղողի այգի, կարողատակի, փորձում ես խորհրդատվություն տաս, ու վերցնում են ինքը քեզ հարց տալիս, այսինքն խաղողի բերկատու մածը, քանի աշխ պետքա տվես, դու ասում ես հիմնվելով բազմամյա փորձից, տեմպրակտիկայից, գիտնականում սկսում ա, դու ինչ գիտեք, ինչ ման, ես կա, հասկանում են, դժվար ա, բերեք ընդրում, ու մենք հայերս, մենք մեր բոլոր դրական և չնչին բացասական բոլորը հայեր, ու այդ ամեն ինչը մենք հայավարի ենք անում, մենակ պետություն, կառավարություն, շորջը, ես ձեր ասած մեսերին, իս մոդելի հետ կապած, ես ձեր ասեմ, եղեքը Վայոցյանի մարզում եք կա, Սյունիքի մարզում եք կա, իմ տեղեկատվության Շիրակի մարզում եք կա, որ ինքը ունի բնական խոտար, կոոպերատիվը բնական խոտար, իր տեխնիկայով կառավարում, ունի անասնապահական ֆերմա և կատի վերամշակման արդատրանքս, այսինքն ինքը արդատրական ցիկլը հակել է, և ունի արդեն իր ֆիրմայի խանութը, որտեղ վաճառում է, ի տարիա գնան հասնել պենչին, դե կարելի է գնան վերապատրաստվել, ապա այստեղ կա, այսինքն լավագույն ցանկության դեպքում, ճիշտ կառավարման դեպքում, նույնը
Հեսա անցում եք կատարելու որոշման համակարգին։ Ես ձեզ ասում եմ։ Այո, արդեն շաբաթը մենք այլ բան են, որ ինքը ջուր է բացում, այսօր ջուր աշխարհը ամենաթանկ, թանկ ապրանքն է, ես ձեզ ասում եմ։ Ինքը ջուրը բացում է, դնում է դաշտի վրա, գնում է, թե այդ ջուրը երբ կփակի, ինչ կնի, հարամինքը բացի, ինչ կանի։ Կամաց կամաց, երբ որ ասում որ ջուրը թանկ անգեր, դու պետք է ջրի դիմաց վճարես այդ պարտքերը, որ գրացան, արդեն հողորդագործողը տնտեսվողները ընկալեցին, հասկացան, ինչի ասում են կատիլային համակարգին, ջրի, որը ավելի արդյունավետ է գումարի ներդրման տեսանկյունից։ Շատ լավ, ես շատ շնորհակալ եմ երբ խոսության ուղղեցի չվերածեք, դեռևս հարցեր կարող լինեմ, բայց այժմ խոսքը սիրով փոխանցում եմ ֆարդատից։ Նա շնորհակալ եմ ձեր համբերության համար, որ ասացիք ես բանակցների։ Ուզել եմ ողորմման ջիլա խնդիրներին արմավելի մարզում, հիմնականում որ համայնքներ կոնկրետ այս տարվա համար ես կարող եմ նշել, որ որոշման ջրերի կապացնականներ չունենք, որովհետև ջրամբուղին կան բավարար ռեսուրսներ, Արմավենի մարզի, Արմավենի և Բահրամանի տարածաշրջանները գտնվում են Ապուրյան առաջին ավազանում և ստանում են Ապուրյանի ջրամբարից և Արաքսկետից։ Ապուրյանի ջրամբարում մենք ունենք բավականին լուրջ պաշարներ և կարող ենք հավատացնել, որ մինչև տարբեր, մինչև որոշման ջրերի վրա գյուղացիները ապահովված կլինեն առաջարկելի քանակով։ Էջմիածնի տարածաշրջանի համայնքերը, որոշման համակարգերը ստանում են Սևանալիճ, Ավարանի ջրամբար, Հրազդանգետ, այնտեղ էլ այսօր լուծան մենք խնդիրներ չունենք, ճիշտ այնտեղ Ավարանի ջրամբարի 80%-ով ենթացրեց տարի, բայց օգտագործելով տարբեր ռեսուրսներ մենք կբավարարենք գյուղացիական տնտեսությունները ծառայությունը։ Իմ համար մի քիչ ավելի հաճելի է, որ այսօր ավելի շատ կոնկրետ մի քիչ է ոստական ասեմ, որ որոշման ջրի խնդիրները միշտ եղել են ամենաթարթը տարածաշրջանում, մենք հիշենք 14 թվականը, և որ Ապուրյանի ջրամբարը հացարձակվեց այս ժամանակին, ունեն ծրենք ընդամենը 100 միլիոն հարատետեր ջր, որը եթե կիսում ենք Թուրքիայի հետ, լինում է 50 միլիոն, և մենք յուրաքանչյուր շաբաթով մարդպետարանի ներկայացուցիչների միասին գրաֆիկներ էինք մշակում, Արենի ջրանցքի ենք փակում 7-րով Արմավենի ջրանցքի ենք փակում, մի փոքր գյուղացիների համար ստեղծվել է շատ շատ վատ պայմաններ։ Այս տարի մենք այդ խնդիրները չունենք և չենք էլ ունենալու։ Ուղղակի ես ունեմ հավաստիացնել, որ ստեղ գյուղացիներ կան, մինչև այսօր իսկ մալ որոշման ջրերի կապված խնդիրներ չկան։ Ես ուզենալ նշան, որ ապրիլի 21-ին կառավարության նիստի արձանագրային որոշմամբ որոշում կայացել օգնել գյուղացիական տնտեսություններին, կոնկրետ ապրիլ ամսի ավակալված թողերի լվացման և հնարավորություն հաղորդելու դրա պարտադրությունը և մայիս ամսի ձեռնարկելու կետերը և աղետրուկային ջրերը։ Մենք այդ առումով մոտ 100 միլիոն կուբ-մետր ջուր անհարկույց մատակարարվեցին ջրօգտագործողների ընկերությունները, որոնք իրենց հերթին մոտ 55 միլիոն կուբ-մետր ջուր անհարկույց մատակարարել են ջրօգտագործողներին, որոնք ստանում են բացառապես ինքնահոսի հանակով և մինչև 10 հեկտար օդակ։ Իհարկե, ոչ բոլորը կարողացան օգտվել այդ արտոնություններին, սակայն մեծ քանակի ջրօգտագործողներ։ Սա ընթացիկ տարվա է զբաղված, ուղղակի ելի հավաստիացնում եմ, որ որոշման ջրի խնդիրը մեր կողմից չեն առաջանա, որտեղ մենք ապահովված ենք այս տարի բավականի ջրառատ տարի է և Ախուրյանի ջրամբարը 540 միլիոն քառակուսի ջուր տվեց և արդեն թափեց աղեցուկային ունեցանք, իհարկե դա եղավ հունիս ամսին, այս ամիսներին մենք չենք ունեցել աղեցուկային ջրեր, եղավ հունիս ամսին, բարենպաստ եղանակային պայմանների արդյունքում մենք ունեցանք լավ ջրային պաշար։ Ուրեմն, այս տարի նաև գնում է էլեկտրոէներգիայի տնտեսում, այսինքն Արմավենի մարզում կարող շուտ 4 հարատորթային օրեր, որոնց 420-ականի, որոնց մոտ 80%-ը դոտացիոն, այսինքն կառուցված են նպատակը, որ ինքնավար ջրի պաշարների պակասի դեպքում իրանք դոտացիա դարձրել, այսինքն աշխատացնել, լրացնել ջրի
Հաստատ լոկալ է, այսինքն լոկալ երկրորդ սպասարկումը իրականացի եղած 32% հավատարածում։ Այդ առումով մենք այս տարի ունենանք նաև Էլեկտրոէներգիայի տնտեսում։ Ոչ հարաբերական ազգաբրի մարդու 40 միլիոն կիլովատ էլեկտրոէներգիա ծախս։ Մոտուրի 8 միլիարդ դրամի և ընդհանուր ծախսերի մեջ էլեկտրոէներգիայի ջրերի ընդհանուր ծախսը 4.5 միլիարդ է, 27 միլիարդը ծախսում է էլեկտրոէներգիայի և գնովիչի վրա։ Դա մեծ դիմախոտություն 8% է ծախսած։ Ձեր համար բարենպաստ համաններ աստրացրեք, որձեք է չինարական աշխատանքին մրա ավելի շատ ներդիմներ ամար։ Ես ձեզ ասեմ, որ իմա ծախսերը իտնաժիվը չէ իտնաժիվը, որ 20 մետրա, որից 11-ը նախատեսված է պետի կազվի ուղա� Այսօր անգամանդ տոքոսես անգամենը 36% չէ ուղի կլանանդրադարան, բայց կանի որ այսօր իրանց վիճակը մենք հասկանում ենք, որ մենք իրանցերի վիճակի մեջ, բայց թերի էլ կանձունների արդյունքում ենք այսօր մարսում կա 8 միլիարդ դրամի թերի դրական պատկեր։ Իհարկե ցանկալիքը լիներ, որ այդ գումարները ովեի մերտեսային ցանցերի, հիմնական մերտեսային ցանցերի վիճակն շատ բարդ կարողալի մարսում, Մարջանաց կարմավիս Մարջանաց կարել ասեք հիմնովին համաշխարհային բանկի ֆինանսավորման երեսապատրել է, անդեր մեջերի գործները քաղաքային նվազել է, մարզում կա 4200 կիլոմետր մետրեսային ցանցը։ Ընդամենը երկու ծրագրերով, համաշխարհային բանկի ծրագիր և հազարամյակների մարտավետ ծրագրերով վերանորոգվել են 170 կիլոմետր և ծախսվել 3.5 միլիարդ դրամ։ Պատկերացրեք ինչ թվերի մասին խոսքը, որ 2000 կիլոմետր ախտահանրական ճանապարհի ազդում ու ստանդի դիմալից։ Մի խոսքով այդ ներտեսային ցանցերի վիճակը ինչպես նաև ամբողջ հարաբերությունը շատ վատ է, այստեղ խոսքը գնաց հողատարածքների ուրեմն մասնակցման և վաճառքի, ուրեմն այդ սեփականաշրջան արդյունքում հաշվի չեն առնում ներտեսային ցանցերը, նախատեսել ինֆրաստրուկտուրա վերաբերյալ։ Ներկայացային ցանցերը կարողացել որ որոքեն 60-80 հեկտար հողատարած, այդ 60-80 հեկտարը բաժանվեց 100-100 հոգում է, եւ այդ ներկայացային ցանցերը ես ոչ մասնակցեցի եւ ինչ գնությունը այսօր իրանք չունեմ։ Այսօր դրամարի կորուստներ ավելացել, որոքան համակետում կորուստներ ավելացել են նաեւ մշակող հողատարածքների վրա, այսօր գյուղացին, ինչպես ձուկ նշեցիք, այսօր գյուղացին իրա եւ գյուղատեսա համարում եւ մենյուրակը այսօր նախկինում եղել են չրբաշներ, այսինքն ջուրանոցներ, որոնք մասնագետները գիտեն ոնց ջուրը կապեն, ոնց օգտագործեն, ոնց ոռոգեն։ Այսօր քեշ գյուղացին ամբարոշտա բժիշկա դրա ջուրանոց դրա մարի ջերի ջերի կորուստները բավականին ուրիշ ջուրացիկ է։ Հիմա այս ձեր դժվարությունները կան ինքնաստարացնել, բայց ձեր դժվարությունները նոր են այդ կար։ Ես նկատի ունեմ կոնկրետ թվեր ինչ են տիրապետում, բայց մեր համայնքում մոտ Սարդարաբատ համայնք, մոտ 800 հեկտար վարելահողը մշակաբույսերը վնասել, մոտ թվերի կարող ասեմ, եթե մենք ամեն տարի արտադրում ենք 6-7000 խաղով, որ ամազում ենք վերամշակող փորձարաններ, այս տարի մեր վերությունները, ոնց նաև մենք ուսումնասիրությունները, երևի 3000 տոննա հացի հասցնում են, 50-60% վնասել։ Այսօր գյուղացին պատրաստ չի որոգման ջրի բարձրաճարները տալու։ Իսկ չի միայն որոգման ջրի։ Հողի հարկի։ Գիտեք ինչ, այս որոգման ջրի ավախերքը ավելի դժվարություններ են լինելու, այդ դժվարությունները այսօր մենք ոնց մի տեսակ կանխարգելիչ միջոցառումներին են անդրադառնում, բայց այսօր պետք է քննարկումները մի ուրիշ ուղղությամբ տանել, ոնց անենք, որ այդ վնասների սփոփենք
ինչ-որ ձևով ներն եք։ Ես ներկայացեցի տեխնիկական մասը, որոնքան ջրի մատակարարումը, այսինքն մենք ունենք պաշարներ գովացներին ապահովելու համար։ Ձեր ասը պարզատացանքը, ձուս ֆինանսական է, այսինքն ձու ասին, քանի որ չի ստանալի։ Ես ֆինանսական եմ, մարդկային եմ, նաև ինչ այսօր ստեղ գալուց առաջ երկու մեր գյուղացիներից եկել էին բողոքի տեսքով։ Կարդ մեկը բեկը տարելա, ջրային տնտեսության աշխատակից մեկը գումարն ա ուզում, ոնց անեն։ Ատեն երկրորդ պլանա գալիս մարդկային փոխհարաբերություններ։ Այս ֆոնի վրա դու ինչ կասեի կոնկրետ ձեր աշխատակիցների ինձ ձևով վերաբերել։ Մեր աշխատակիցները մենք ասել ենք, որ ինչքան հնարավոր է ջրի մատակարարում ապահովել, շարունակել, դա պետք է ասել է բոլորն են երկրակենտրոնից։ Ֆինանսական հարցերը արդեն բացի մակարդակով պետք է քննարկվի, ինստումա պետք է լինի համապատասխան աջակցություն, որի հաշվի նաև կվճարի որոշման չերի արժեքը։ Իսկ առանց վճարելու, այդ նույն գյուղացին աշխատում է համակարգի վրա, նա պետք է աշխատավարձ կանա։ Նա պետք է բառանի կարգի, որպեսզի կարողանա շահագործին գյուղացում բերի ջուրը հասնել։ Այսինքն այդ շահագործման և պահպանման ծախսերը պետք է արվեն ջրերի կողմից, եթե չարվեն, ուղղակի նրանք չեն կարող այդ ջուրը բերել ապահովել։ Ինչպես նախորդ տարիներին, ինստում այս տարի պետք է լինի համապատասխան մոտեցում։ Ես մեկ համայնքներում, համայնքի ղեկավարն ես, ավելի շատ շփվելով բնակիչները, գյուղատնտեսությամբ զբաղվող մարդկանցել, իրանց այդ հույզերը, իրանց ցանկությունները, իրանց մտավախությունները այսօր մի քիչ ուշացած է, և ես կասեի բոլոր մակարդակները, ուշացած է, մարդիկ դուրսում ամենօր ինչ-որ, դե հեռուստատեսի դրանցել լրատվական միջոցներից ուզում են նորություն իմանալ։ Վերջ է, այս առավելքի դեմը ինչ-որ քայլ են արվում, այդ չէ։ Նորություն է, որպես ջրային տեսան համակարգի ներկայացուցիչ ես ձեզ չեմ կարող ասել, ես ընդամենը կարող եմ ասել, որ ջրային պաշտպանության համակարգը… Հիմա դուք առավելքան ներկայացուցիչ է, այսօր ոչ մի հարցում չի կարողանում, իր լիազորությունների մեջ չկա, որ ինքը ասի, ինչ է արվում, ձերը չկա, լավ մենք գնում ենք համայնքներ, տեղերում, գյուղացին գալիս է, վերջի, էն, հույսը մեկ են, մենք ինչ պատասխան։ Ես այստեղ խնդիրը գիտեք, ոչ թե լիազորությունների մեջ, ես այդ առումով չասեմ լիազորությունները կավելի բան, այն նկատի չունեմ։ Այստեղ խնդիրը որ 47 համայնքներից մարզի վարչության պետը ներկայացրած հրամանատարությամբ, որ առաջին ներկայացրել են ընդամենը 32 համայնքներ, այսինքն դեռ 15 համայնք դեռևս իր աշխատանքները չի ավարտել։ Այսինքն դուք ուզում եք արդեն մեզանից ստանդարտ մի պատասխան, որի մենք հարցը չունենք։ Ես հիմա վերջում ինչ շատ եմ կարող։ Ահա, հիմա ես ձեզ ասեցի, գոնե մոդելը, մեզ մոդելը տվեք, որ վերջը այդ մարդը գալիս է ահավոր միլիոնների մնաց գրած մարդը, հույսի այն վերջի մենք ինչ ասենք մարդը։ Հիմա տեսեք, ես ձեզ ասեցի, որ այսօր ամփոփելով մենակ Արմավիրի մարզի 47 համայնքի հանրապետության կտրվածքով արդեն 160 համայնքյան մոդելին կարգավորված համայնքների թիվը։ Ես որ մենք Կարմավենի մարզում ենք, խոսում ենք Կարմավենի մարզի օգտագործողից, մենք ակնարկում ենք, նաև քննարկում ենք մնացած համայնքների խնդիրը։ Այսինքն պետք է հանրապետության մասշտաբով, կտրվածքով ամփոփի ներկայացնի կառավարությունը, որպեսզի կառավարությունը ինքը կարողանա համակարգված մոտեցում հանդես բերի։ Անհատական ուղղվածություն ես կարծում եմ, այսինքն մոտեցում, ես ասացի, որ այսօր քննարկվող հարցերից մեկն է, որ Հարավստանի հանրության վարչապետ Ատեն հանձնարարությունը տրվել է, որպեսզի բոլոր բանկերը քննարկեն, ուսումնասիրեն, անհատական աշխատանք տանեն, տուժված, կարգտարությունից տուժված համայնքի վարկառուների վարկերի հետաձգման, վճարելու հետաձգման խնդիրը, դա ուսումնասիրվում է։ Գներեք, ես ձեր տեսակետը չեմ կիսում, որովհետև մենք այն տարածաշրջանում ենք ապրում, որ կարող է վաղը չեմ կիսում, մի հատ կարկուտ կա, ինչ-որ չեմ ցանկանում, ուրիշ մարզերի մի քանի համայնքը մնաց լինի, ու մենք էլ նորից այս ամբողջ հանրապետությունը պետք է սպասի, ինչ են դերիցել, տվյալները գնան կառավարությունը, ես ցանկանայի, որ կոնկրետ հասցեական մոտեցումներ, յուրաքանչյուր համայնք, յուրաքանչյուր ֆերմերային տնտեսություն։ Խոսքը միայն հուլիսի 10-ին, 11-ին տեղածած ուժեղ կարգտարությունն է, որը ընդգրկել է հանրապետության 7 մարզ, այդ թվում Արմավիրի մարզը։ Դներեք, մենք վաղ կանանք ցրտարություն ենք։ Ես էլ եմ ցրտարություն։ Մարդի մեկին ցրտարությունը եղել, յարել դիրոշն ա ցավ տալիս։ Այդ ցրտարված տարածքի մարդիկ ինչ են գալիս են,
չեք պատկերացնում, սուտ խոսենք, ինձ եմ։ Ես այսօր հողի արգելուց հողի արգելուց։ Հիմա մեզնանից ինչ կան հազատ եղերում հանձնաժողովներ նեկել են, ստեղծել են, նայել են, կեջ հնասի չապեր են։ Միակողման պատասխան չկա, ո՞նց է։ Այսինքն հարց 1-ի հետ կապված, միջերկրական։ Նա միլոկը չէ, միլոկը։ Հարցը 1-ի ցրտահարությունը։ Հարցը ցրտահարությունը բերեք ուղում մտցնենք, մարտի 1-ին չէ, եղել է մարտի 17-ից, մարտի 17-ից մինչև մարտի 23-ը ժամանակը հատվածները ցրտահարությունը։ Մենք էլ օպերացիոնը դիշեր ցերեք վարչության պետի մարսպետարանը, մարսպետի կացանությանքը աշխատում, միլոկը միջև թվայինին մոտենալը, եկեք գիտեք ինչ, արել ենք են, որը որ գիտեք ինչ, երբ են մարդկային ուժը, ձերք ես բերում գերբնական ուժ, դու պատկասնենք ոչ էլ մտնենք փոխնախարանին այգի մեր մոտ։ Մենք բոլորս դիշեր ցերեք աշխատել ու ես գիտեք ինչ եմ ուրախալին, այն դաշտը, այն այգին, որը որ անմիջապես հանրային հեռուստատեսության ցուցադրվեց, դիշերը ժամը 12:20 գնում են նկարահանումը, որ ծխահարման գործում են, օգնեն, կանգն են, ցրտի, հորդոր են, այդ այգին ցուրտ է ձեր արես, որ մտածում ենք, որ այդ տարածքից ինքը բացարձակ կոնկրետ Ծիրանի այգու մասին է խոսում։ Դեր չի ստանում, բայց հարկ Աստծո, ասում կամոք այդ Ծիրանի տարածաշրջանից թող այլայզան արտում է հաստել, որ էլ Խարակերտում է դա։ Չէ, ստա անավելում ես սա։ Լուկաշին։ Լուկաշին։ Այդ դաշտի Ծիրան քաղվեց, վաճառվեց։ Այդ ինչ հատա։ Գիտեք ինչ։ Կենտրոնական բանկի նախագահը քննարկվելա, որպիսի մեկար մեկ աշխատեն բոլոր այն վարկառուների հետ, որոնք կողակարգտալությունից տուժել են իրանց վարկերի վերաձևակերպման, հետաձգման, ինչ-որ բաների հետ, դա արդեն արվելա, արվումա։ Ինձ կարամ հարցեր տամ, որ դուք նույնիսկ չփորձեք պատասխանել։ Չէ, ոչ է տանում, մեր նաև որպես պետական կառավարման ոլորտի ներկայացուցիչ, ես ինձ հարցը տալու նաև իրենց ուղեր։ Իսկ գիտեք ինչ է, որ ժողովրդական ասացված կասմա գայլի ահից գարչեն պահում։ Այսինքն եթե գիտեք, որ ցրտարություն մենում է, կարգտարություն մենում է, նշանակում ենք, որ հողը դնում ենք սեմը, այն որ հին ժամանակ մեր պապերը, որ գնացել են ցանկանից դաշտում, որ ցանկը մի բուրը կծրեն, ասել են այս ծրտերին, այս Աստծուն էս էլ մեզ է նշանակում, որ ցուրտել անելու, կարկուտել անելու, վնասել անելու, կշերտել հիմի այսօր ու ոչ մի անգամ ինձ չի եղել, որ կառավարությունը փող հատուցել է, ոչ մի տարի չէ, այդ ամենը հետ է, կառավարությունը ներողություն եմ խնդրում, համայնքի ղեկավարներ, դուք համ մարսպետն եք, համ գյուղ նախարարներ, համ վարչապետն եք, դուք փորձ, գիտեք ինձ, ես ձեր ժամերը շատ բա։ Այո, դուք էլ ժողովուրդներ պետք է հասկանալ, չկա նեմ, ուզում եք այն, ինչ որ չկա, այսինքն ավելորդ խոսքը։ Ավելորդ պետք չի, մենք չենք էլ ուզում, ես էլ մի տարի, 13-ի խփես, մարդիկ չէ պետությունը աջակցություն ցույց տվել, փողի ջերի արգով, լրիվ չէ, ինչքան որ եղել է։ Այո։ Բայց այսօր ընդհանրեն խոսքի հետ մոտ իմ մոտ մոտավորապես մի բան է դարձել մասին։ Ծիրանի ծրտարության և այս մերժի կարգավորման լրիվ իրան է։ Ծիրան անսաստարը ես ունեցել եմ 3000 տոննա, ծիրան ես տարի ունեցել եմ 5-600 տոննա։ Այսինքն անսաստարը ծիրանի համեմատ նորմալ վերտատրությունը շատ չէ։ Եղել է 0-ից, դաշտը եղել 0-ի է եղել, այսինքն ծիրան չէ, մինչև 50%, սյո, 50-ից բարձր չի եղել։ Հիմա ես որ 0% է, ես մախուճան։ Բայց ուզում, հողի արդեն ուզում, ասմա դիչը դիչեն, հողի ուջը դիչեն, ուրիշ բան չեն ուզում, չէ ասում փոխտը դեղ մարդիկ։
Հիմի դրամարը ունենք դրտում, պրոսեսի մեջ Սարդարաբադ համայնքում 60 հեկտար ծիրանի այգիներ կային վեր քաղաքից, հետո ես իմ սեփական միջոցները ավակագրում եմ մոտ 3 միլիոն դրամ։ Այդ 3 միլիոն դրամը ես մանկապարտեզ եւ մնացած հարցերն եմ լուծում։ Հիմա այդ պատկերը մարտ ամսից մինչեւ հուլիս ամիսնա արձագանք չկա միակողմանի նամակագրություն։ Ո՞նց են կանելու մեն։ Եթե մարտ ամսվա այդ արհավելքից մինչեւ հիմա այսօր մենք մարդը գյուղացին պատասխան չունի։ Այս հուլիսի 10-ի կարգտահարությունից երբ ստանան, մյուս տարեվա ո՞նց անեն, մենք ամենուր գյուղացին գալիս է ստեղ դալուց առաջ, եւ հիմա էլ մարդիկ սպասում են։ Ես ասել եմ, որ գնացել են քննարկումա տեղ ունենալու։ Մարդիկ սպասելիք ունեն մեզանից, ձեզանից չէ։ Մեզանից մեկ են շփվում իրար հետ։ Ինչ ասենք, իմ ասածը ընդհանրեն դա գյուղերում ահավոր վիճակը։ Ես չեմ պատկերացնում ինչ դժվարություն կլինի, եթե ասենք այս ամեն հարցերի մեջ հստակություն, ինֆորմացիա։ Եվ գյուղնախարարությունը, եւ ասենք պատկանմարմինները, ժողովուրդը ինֆորմացիայի կարիք ավելի շատ ունի։ Այսինքն ինֆորմացիա առնում վարչապետ անձամբ կառավարության նիստի ժամանակ հայտարարել է, հանրային հեռուստատեսության ցուցադրվում է, քննարկումների ժամանակ։ Մենք էլ որ գնում ենք մարզը, այդ ձեմի օր աշխատանքներ մենք չունենք, նաև ոչ աշխատանքային օրերին գտնում Արմավիրի մարզում, Տաուշի մարզում, բոլոր տեղերը տարբեր մակարդակացություն են ունում, այդտեղ հիմնականում նախարար, վարչապետը, փոխնախարար մակարդակը, ժողովրդի հետ ոչ միայն մենք մեր մասնում ենք խոսում ենք, նաև իրանցեն ենք բացառում, գիտեք ինչ ժողովուրդ չան, թեկուզ մեզ պետք է օգնել, համայնքապետներ պետք, ձեզ հետ առանցինել խոսում, հորդորում, որ այսպես պետք կանի ժողովրդի հետ աշխատել այսպես, ժողովրդի հետ առանցին։ Եվ ես հիմա ձեզ ասեմ, տեսեք, պետության աջակցության ծրագրերով, շարունակական աջակցության ծրագրերով, մահանապետության ողորտագործումն է տրամադրվա գիտեք, սուպերմարկետ գնելով, դիզվարելի, պարարտագյուն տեր, սերմացումներ, բոլոր մարզերի, եւ այսօր այդ ծրագրերը վտանգված են հետագա շարունակականությունը, որտեղ Արմավիրի վարչապետն է լսակը փաստի, որ դերևս կան պարտքեր նախորդ տարիների չվճարած, որ ասենք կարգուտ չի եկել։ Տեսեք, արդեն դուք մենակ է տեսանկյունից եք, ես ուզում եմ պետության տեսանկյունից խոսել, բա նախորդ տարիների պարտքերը դիջի՞ ես ձեզ ասում, Արմավիրի մարզում բավականին մեծ գումարտակ ուտակված պարտքերի տեսքով պետության աջակցության ծրագրերի ոչի վճարվել, եւ այսօր այդ ծրագրերը հետագա շարունակականությունը խիստ վտանգված է։ Ինչո՞ւ է մեղավոր մյուս մարզի հողօգտագործողը, որ մուծելա սպասումը գյուղի մեջ գնումս գյուղ իջնել, ուրի որ զրոյա մատում։ Ահա տեսեք, ստանատական մարսի կտրվածքով, այսինքն պետք է քաղաքականությունը նույն գյուղի մեջ է, հիմա ես հաստատ համոզված եմ, որ Սարդարապատ համայնքում էլ եթե գնան, հաստատ համոզված եմ, հենց հիմա եթե գնան, ես համոզված եմ, դուժող մարդը եւ երևի ավելի պարտաճանաչել վերանից կտրում եկա վերում վճարման քանտը ունեցող քանտի կառավարման խնդիրը, դուք պետք է խնդիրը տեղում լուծել, չունեցող ավելի հեշտ այսօր վճարում ու կամ փաստել, որ կարգտահարությունից դուժած համայնքները իրանք պարտքերը վրա մուծել են, դուժողը մուծել է, իսկ երբ չի դուժել, չի մուծել, այսինքն մենք նախարությունը սերմացու պարտան տվել է մարզպետանին, որ ինքը բաշխ հողօգտագործում, մենք իրավունք չունենք գնալ արդեն մեկ հայլ առաջ, գնանք ուսումնասիրենք այդ խնդիրը, բայց մենք խնդիրները տեղեկ ենք, էլեն ունի իր խնդիրները, բերեք ընտանուն մոտեցումը մենք փոխենք, որ հասկանանք, որ միլիոնը գոյանում է մեկ գումարած մեկից, այսինքն ձեր չվճարած պարտքը բերում է ամբողջ մարզի խնդիրն է հանգեցնում։ Չեմ ուզում թվային վերլուծություն անել, մթիջոր թվային հրապարակում, թե ինչքան սերմացուի նախորդ տարիների պարտքը։ Մարզպետ նախարար, ես վարչապետը նորից ընտրվելա, որ կարգտահարված համայնքներին պարարտանյութը հատկացվի, որպեսզի հետագա նորից վճարումները ինչ-որ ձևով վճարվի։ Ես շատ
շնորհակալ եմ բոլոր բարձրացուցիչներին հաշվակ քննարկման մասնակցելու համար, ամբողջ կարելի է քննարկել, առաջին հարցի պատասխան։ Մենք ես հստանում, որ մեծ կենտրոնը պարբերաբար հետևելու է մանրադառնալու արմատներում գյուղատնտեսական խնդիրների։ Ես ուզում պարզապես հիշեցնել մեզ հետևողներին, որ այսօր մեծ կենտրոնը Արմավիր քաղաքում Արմավիր զարգացման կենտրոնի հետ համատեղ կազմակերպել է քննարկում գյուղատնտեսական ընթերցումների իրացում, որոնք ընդդիմ խնդիրներ, պատկերացման ուտեվանքներ, հակակարգային կարգերի աշխատանքը Արմավիր մարզում թեմայով, և մեր բանախոսներն էին այսօր գյուղատնտեսության նախարարության լուսաբուծության և ուսերի պաշտպանության վարչության պետ Աշոտ Հարությունյանը, արտակարգ իրավիճակների նախարարության ինֆորմեր ծառայության տնօրենի ղեկավար մոնոլոգա երկրների վրա ակտիվ ներգործության կենտրոնի պետ Արմեն Բարապետյանը, ջրային տնտեսության պետական կոմիտեի ծրագրերի իրականացման գրասենյակի շահագործման և պահպանման ճարտարապետ Կարեն Նարդորյանը և Արմավիրի մարզպետարանի աշխատակազմի գյուղատնտեսության և ինքնապահպանության վարչության պետ Արթուր Այվազյանը։ Քննարկմանը ներկա են նաև Արմավիրի համայնքապետեր, ներկայացուցիչներ մարզից, Արմավիրի զարգացման կենտրոնի ղեկավար Նաև Առաքելյանը։ Ես շատ շնորհակալ եմ համատեղ որոնց ներկայացման կազմակերպեցին, կարծում շատ շահագրգիր կարևոր խնդիրների շուրջ հարցի պատասխանի հնարավորություն ունեցող քննարկում ստացվեց։ Շնորհակալություն ևս մեկ անգամ հաջողություն։